Ամեն այդ ժողովուրդ, եկեք նա տարբեր ենք, ինչն ենք մենք ստուգելու, հա, դա ուրիշ բան է։ Դա կոչվում է վալիդացիա, տենց է կոչվում այդ գաղափարը։ Վալիդացիան այն process-ն է, ժողովուրդ, երբ որ դու այն բանը ավտոբուսների մեջ մի դրել են անունը վալիդատոր չեն դրել ավտոբուսների մեջ ինքը ինչ անում ինչ որ բան է ստուգում հա վալիդացիա հասկացողություն ինչ որ բան ստուգում կատարելն է մինչև ինչ որ գործողություն անել հիմա նայեք դեմի պարաբելները կտրելը Գուրգեն ջան դա յուզերի խնդիրը չի դա իտոգում ստուգելու հարց չի դա պրոստը պետք է ոնց որ անիմաստ բաները պրոստը մաքրեք նեղություն ժողովուրդ համ պետք է նենց անենք որ յուզերին նեղություն չտանք աննպատակ Կներես նշաններ կամ ինչ-որ սիմվոլներ պահենք, համեմատենք, ըստ այդմ մեյլի ստուգումն ես ասում։ Չէ, հենց էս թրիմը։ Թրիմը, հեսա թրիմը բան կանենք։ Չէ, դու պրակտիկի մեյլի ստուգման պես է մոդալապես ելնելու, բայց մի քիչ ուրիշ է լրիվ։ Հիմի սենց ասեմ, հիմի մեր համար вообще разница չկա այդ թրիմը, մեյլ են գրում թե ինչ են գրում։ Չէ, մեյլը օպշի ասում են, հա։ Հիմի նայեք, թրիմի իմաստը այն է, որ նայեք, եկեք մի հատ օպշի գաղափարը մի հատ հասկանանք, նոր արդեն հեսա լուսման անցնենք։ Ուրեմն ամենակարևոր, հաջան։ Հա, նոր միած։ Հա, Վիկտորյան բանով հետո 10 կլասի երեխեքի հիվանդանոցում են, Այս պետք է նենց անենք, որ յուզերին նեղություն չտանք։ Դիք հիմի եթե յուզերին ասես պարաբելներ ունես անիմաց ջնջի, նատուրի թե կլիենտդ կարանա ջոգի որտե այդ ավելորդ պարաբելը։ Ալեր ջան, ինչ իմանա, մի պոչից, հիմի դու կտենաս, մի պոչից, հիմի դե պոչից պարաբել կա թե չկա։ Իրականում կա։ Կուրսորը որ դնում ես նորերում։ Տղեկ, если մենք կարանք օրինակ ջոգենք, մենք այդքանը կարանք մեջնենք այս ամեն ինչը, մենք ենք սարքում, մենք կարանք ֆուլ պատկերացնել։ Բայց յուզերի մտքով կյանքում չի հասնել, որ կարող է պոչից մեմ կջղանանա դուրս կգա կայքից։ Չէ, տենց բան չես կարա, այսինքն դու համարի ամեն երկրորդը մոռանալու։ Հա, ամեն երկրորդը մոռանալու է, եւ չկա։ Բացի այդ տենց մեյլ գոյություն չունի։ Այսինքն դու նես մեյլ պետք է թողես ինքը գրի, որը որ գոյություն ունի, ու որ դու իրան կարողանաս մեյլ ուզելու իմաստը ո՞րն է, որ հետո քո մեյլին նամակ ուղարկի։ Եթե դու պարաբելներով գրես, ապեր դու պարաբելներով մեյլով, որ ուզենաս օրինակ Gmail-ին ասես Gmail ջան, որ խնդրեմ ես մեյլով նամակ ուղարկի, Gmail-ը կասի վատես։ Ես ինչ ես պարաբելներով ես դեմից ուղարկի կամ կասի ախ չկա, դες մեյլ ճամփի կեթես։ Շատ է ջոգելու ես դեմից պարաբել կա, չկա։ Հա, այսինքն հենց այն դեմից պետք է մենք չթողենք, որ պարաբելներ ունենան։ Դե եկեք հիմա գնացինք, կոնստանտ, ինչ տնենք անունը, եկեք դնենք valid բան, string methods, հա, սենց ենք դնում, string methods, օբյեկտը, բալոր ճան, ես օբյեկտի մասը հասկացել ենք ինչ են գտեն ծանը, okay, որ սա համախմբենք մի գործիք ստանա, հա, ինձ ինքնա օբշի գործիքների դարակապ է, որ ես իմանամ string մեթոդին դիմեմ, ընդև նեշ չի մաթեմատիկական մեթոդներ կա, ամփոփության հարց է, թրիմը, ինչ անում թրիմ function Անուն պետք է վալոր չեն ստեղ։ Անանուն ֆունկցիա է։ Չէ, հենց իրա կայֆը հենց է դա, ինքը անանուն ֆունկցիա։ Ահա, բա որ անանունն այրան ո՞նց եմ դիվելու։ String method get string։ Չերես էս k-ի։ Հա? Ճիշտ է, այս իրան անուն չեմ տվել, բայց տիկ ջան, տեղ եմ չէ տվել, որ կարողam իրան դիմել։ Հա, որ չի դեմ, օրինակ օբյեկտի բանը չգիտեմ, k մի հատ ֆունկցիա կա։ Անանուն հատ ֆունկցիա կա ցելի օբյեկտի մեջ, անունը չգիտեմ։ Մենք կարող չենք քառակուսի փակուձով չեքսպորտորալով քառակուսի ցավի։ Կարաս, իհարկե, օբյեկտա։ Իհարկե, կարաս, օբյեկտա, բայց նայ, այդ նույնը ոնց որ ասենք, բա մենք չգիտենք մաթին ինչ կա։ Դոկումենտացիա պետք է գրվի միշտ։ Հա, ինչ որ մեկ գաղափարապես այո։ Մեծ օբյեկտը մի հատ ֆունկցիա կա մեջը, պարամետրն է տեքստ է։ For-ին of for-ը ինչ կա մեջ։ Հա, այդ եմ ասում, էլի չերես։ For-ին of for-ը սա քերի ֆալիտ կանես։ Հա? Հա, լավ հարց է։ Ահա, հիմի, ժողովուրդ ջան, ինչ պետք է ընդունի, էսի մի հատ տեքստ։ Ահա։ Ուրեմն, ոչ այս կողմ, ոչ այն կողմ, սովորական for եմ գրել, որտեղ ես ամեն սիմվոլը պետք է հատած ֆրամ։ Չէ՞։ Let in 0-ից, չէ՞։ Մինչև տեքստի length-ը, չէ՞։ Տեքստի length։ Գնացինք։ Տիկ այդ պապկի տանունը ինչ, հա որ։ Այս աշտի մեծը պրոստը HTML անունից գրի կողքը, որ զգուշացնեմ, որ ոչ մեկ չկպնի, էլի։ Տեքստի length-ով, հա ժողովուրդ ջան։ Գնացինք, մի հատ console log անենք, ժողովուրդ։ Մինչև ես չտենամ, որ հաստատ սաղ տեքստի սիմվոլները ստացել եմ, տղեկ ես вообще առաջ չեմ եթալու, հա։ Ես էսի ամեն անգամ սենց անում եմ, որ դուք հանկարծ չվրազեք ու առաջ չմնեք, էլի բանից, որտեղ հետո առհատ է կարաս խնդիրդ գտնես, էլի։
թրիմը կանչեմ փակագծերով ֆունկցիա է, ֆունկցիա չէ վալուրջը։ Բայց թրիմ k-ն է ֆունկցիա, թե թրիմի արժեքն է ֆունկցիա։ Թրիմի արժեքն է ֆունկցիա։ Սա k-ն է, նա արժեքն է։ Okay։ Թրիմին կանչեցինք, մի հատ եկեք անկապ այսպես պարաբելով տեքստ ան, հա՞, ինչ ասիք։ Այսպես։ Չէ՞։ Համի նայեք, ես այս մեջտեղի պարաբելներին պետք է ձեր տամ, չէ, իրավունք չունեմ։ Ծերին է, այս դեմից, ուզմա իշխան ուզմա դրածել, ու վերջից պետք է անեմ։ Հələ տղեկ, եկեք կենտրոնանանք դեմի պարաբելների վրա, այսի գիտեք որ վարիանտն ենք անում։ Համի կարանք թրիմով անենք, JavaScript-ը արդեն տվել է այդ ֆունկցիան։ Բայց մենք չիմանանք ախպեր, բայց այդ խնդիրը մենք ոնց կարանք։ Այսօր պարաբելի դրով է հարցը, ջան։ Հա, ամի ախպեր, նայեք, գիտես ինչ ենք այս խնդիրները sense մի հատ է փորձում ենք մեզանով լուծենք։ Բալա ջան, այսօր այդ թրիմ ֆունկցիան անում է մենակ պարաբելը։ Համի եթե դու վաղը մսոր խնդիր ունենաս, ոչ թե պարաբելը լինի, այլ այդ խոսքի չգիտեմ, մի հատ ուրիշ սիմվոլի մասին խոսքը գնա, վсё, լրբերվես մնաս, բայց ոնց անենք։ Մենք չիմանանք ախպեր, լավ, նմանատիպ ֆունկցիա մենք չենք կարող սարքել, կարանք ինչ չենք կարող։ Գնացինք։ Ուրեմն, գնամ մի հատ պապկեն բացեմ։ Դարու հիշի որ մեկներ շեր չէ։ Օպանա, ահա, վсё։ Դե բնականաբար էսա չէ պարաբելը, ահա։ Հələ եկեք մի հատ պրոստը պայման գրեմ պարաբելների։ Ինձի պարաբելներն է, չէ՞ մենակ հետաքրքիր։ Արի ստուգեմ, եթե պարաբելի հավասարը console log գրեմ, console log գետա։ Կամ ինդեքսը տպեմ, որ ժոգենք որ ինդեքսներում կա, հա։ Նայեք, ուրեմն պարաբել գտել ենք 0 1 2 3 ու 11։ Տղեկ, հիմի նայեք, ես ըստ այս ինդեքսների դատելով 0-ից մինչև ինչ որ թիվ ցեպշկա է գնաց։ Այսինքն ինչ նկատի ունեմ ցեպշկա, ինդեքսները չի կտրվել։ Այդ նշանակում է իրար հետևից գնացել է պարաբելներ։ Ահա, մի րոպե։ Այսինքն ես չեմ կարող մի տեղ փոփոխականով պահեմ, որ ախպեր, օրինակ, այս ինչից սկսավ, այն ինչ տեղը բրծավ։ Start ու end, ինձի պետքա split անեմ, split եմ ասում, splice-ով ջնջեմ, չէ՞ տիկ։ Ինչ որ ինդեքսից ինչ որ ինդեքս։ Համ ես չեմ կարող լինի ուժելու երկու հատ փոփոխական պահեմ, սկիզբը պահեմ, դե սկիզբը բնականաբար 0-ն է, որ եթե դեմից ենք նայում։ Սկիզբը պահեմ, ախպեր ջան, ու վերջը պահեմ։ Վերջը բրծնում անդեղ, վալոր ջան, երբ որ իր հաջորդ էլեմենտը պարաբել չի։ Չէ՞։ Նայեք, եթե երրորդից չորրորդը պարաբել չի, ուրեմն 3 տա, չէ՞ բանը։ Ահա։ Հիմի նայեք, ես հիմի խնդիր ունեմ պալի տանելու բանը, հաջորդ։ Վալոր ջան, կարամ մի հատ ստուգեմ, եթե տեքստի երրորդը պարաբել է։ Ու տեքստի երրորդ պլյուս 1-ը գուրգեն ջան։ Հաջորդը հավասար չէ պարաբել։ Չէ՞։ Ինչ գրեցի, տղեկ, ինչ որ նոր խոսացի, այդ նույնը գրեցի։ Ասի ախպեր եկեք նայենք, եթե երրորդը պարաբել է, չէ՞ եղել վալոր ջան։ Ասում եմ, հələ քելեք նա ստուգենք, բա չորրորդը ինչ է։ Եթե չորրորդը պարաբել չի, ուրեմն երրորդը այս պայդրությամբ հանդիսացավ վերջին։ Բայց եթե տիկ ջան շարունակվեց այդ շղթան, այսինքն այսին պայմանը չկատարվեց, այդ նշանակում է դեմը էլի պարաբել կա։ Չէ՞։ Ահա։ Եթե սենց ասած, եթե պարաբել չի, ոնց որ չի եղել այս պայմանը, ուրեմն պարաբել է։ Չէ՞։ Ահա։ Հիմա եկեք տենանք sense քանի հատ դեպք ունենք, իտոգում նայեք։ Ես երրորդը պետք է տպեմ մենակ, չէ՞։ Այնա նայ 3-ը 12-ը 21-ը։ Ուրեմն մի քանի անգամ sense դեպք ա եղել, տղեկ, որ ինքը եկել է, դե ես չեմ ասի ախպեր, դե գտնես կայնի։ Գուրգեն ջան, իսկ եթե ես իրան ասեի գտնես կայնի։ Նայ, էսի վերջն է, չէ՞ թե տիկ։ Վերջի ինդեքսն է, չէ՞, վալոր ջան։ Ոնց գտանք, կարեք բացատ, տղեկ իրոք ջոգել ենք։ Հա, այսինքն ինչ արի, հերթով եկա նայելով տիկ։ Առաջինը եկավ պարաբել էր։ Ասի ախպեր, հələ տես կարող է դեմի նտել ա պարաբել։ Կամ ասի հələ տես հո դեմինը ուրիշ բան չի պարաբել։ Ասես չի ախպեր, էլի պարաբել է, ասի դե ուրեմն շարունակի։ Գնաց վալոր ջան, էլի նայեց։ Գուրգեն ջան, գնաց տեսավ ախպեր, ասեց ես պարաբել եմ։ Ասի բրատ դե հələ նայ տես, կարող է քո դեմինը արդեն ուրիշ սիմվոլ է, այսինքն ոչ պարաբել է։ Ասես չի ախպեր, էն էլ է պարաբել։ Ասի դե ուրեմն այն դու էլ անցի։ Եկավ 3-ը, վալոր ջան։ Այդ բան, նո 3-ը էս խնդրի դեպքում մի հատ է ավելցնում կդառնա 4-րդը։
Հա 4-րդը եկավ ախպեր, հա 4-րդը եկավ, ասեց ախպեր, ես պարաբել եմ, ասի բա հələ տես հաջորդդ պարաբել, հա, գնաց նայեց, ասեց չէ ախպեր, հեսա նայ, ասեց չէ։ Ասես պրաբել չի, ասել է, եթե պրաբել չի պրծավ ախպեր, դու ուրեմն վերջի պրաբելն էիր։ Բալեր ջան, գտել եմ, չէ դեմից։ Կարամ բրեյք տամ, իմաստ կա էսի էլ շարունակելու։ Դեմինը գտել եմ, չէ։ Ահա, Տիկ ջան, եթե դեմինը գտել եմ, կարամ հանգիստ բրեյք տամ, ասեմ, всё ախպեր, պրծավ ես պատմություն։ Ահա։ Իմ մոտ ախպեր, գնաց 4-ի վրա սիրում կայնա։ Ես գտա, այսինքն 0-ից մինչև 4-ը 100, հենց մի կարամ հանգիստ չնչի։ Այսի հələ դեմինի հարցը լուծիկ տվեք։ Նա դե թարս պետք է ֆրանկես նույնը։ Նա դե վերջի կոմից պետք է գամ թարս ցիկլ։ Հա։ Թարս ցիկլ ֆրանկ, բայց ես նույնն է գրենք տեքստի -1 գումար։ Այո, սրան արդեն էսրա նախորդինը պետք է նայենք, չէ՞։ Մենք -1 հանած մենք, Հա, անենք, գնացինք։ Հələ նախ դե եկեք էսի պայենք տվեք, ասում եմ ուրեմն տեքստը պետք է փոխեմ հետ գրգեմ, չէ՞։ Եկեք թազա տեքստ սարքեմ, ասեմ split-ի բան trim text, հա։ Yani արդեն կտրած տեքստը։ Դեմից կդնեմ հավասար այս տեքստի։ Հետո կգրեմ, որ այս trim text-ը, քանի որ եկե հասել ես այստեղ, տղիկ նայեք, այլ դուս փոփոխական չէ, նայեք, երկու հատ տարբերակ ունեմ Գուրգեն ջան, կամ պլյուս հավասար դրանից, կամ կարամ վերևը պահեմ խոսքի last index, հա, Վալեր ջան, for-ը պրծնելուց հետո անեմ, բայց բռնեցրել եմ պահել, ինչի՞ սա պետք մի հատ վերևը փոփոխական պահեմ, չէ՞ Տիկ ջան, իմաստ կա, չէ։ Գնացինք, ասում ենք trim text-ը արդեն հավասար է, այս trim արած text-ը ոնց էր էդի, split էր, ինչ էր։ Splice։ Ալա, մի րոպե, բայց string-ինը splice էր, թե ուրիշ բան էր։ Slice։ Splice։ Լես խոսիկ, էլի տղեկ։ Զանգվածի նկար։ Index, եթե չեղավ մի հատ ուրիշ ծեր կանեմ։ Սլայսը մի հատ պարամետր, կարաս երկու պարամետր տաս, կարաս մի հատ տաս, մի հատ տվեցի տվյալից մինչև վերջ, ընդգել երկու հատ պարամետր։ Այս սլայսը կադրում է պրոստը, է։ Անձի պետք է կադրեմ 4-ից ենկում։ Սլայսը գիտես ինչ անում։ Քանի որ տղեկ զանգվածի նկարում է, զանգվածի սփլայսը ջնջում է զանգվածի մեջից, տված ինդեքսից այդքան քանակության։ Այնտեղ քանակություն։ String-ի դեպքում չկա այդպես բան։ String-ը ասում է, ես կարամ կտրեմ ինչ-որտեղից ինչ-որտեղ, copy անեմ, հա, control-C անեմ, copy անեմ ինչ-որ կետով տամ քեզ։ Ասում եմ, բրատ, ուրեմն նայ, ասում եմ, այս տեքստից, ասում եմ, ինձի պետք է որ դու կտրես 3-ից սկսած։ 3-ից սկսած, թե i+1-ից սկսած։ Չէ՞ Տիկ։ Գիտես ինչի, նայ, ես գիտես, նայ, քանի որ չեմ կարա դեմը կտրեմ, տղեկ։ Չեմ կարա տեքստին ասեմ, տեքստ չեմ, գիտես ինչ են դեմի մասը ինձի պետք չի։ Ասում եմ, բրատ, ուզում ես, կարամ նենց անես, որ տեքստից կտրես 4-րդ սիմվոլից սկսած։ 4-րդ սիմվոլը ինչ էր։ 4-րդ ինդեքսում պարաբել էր։ Պարաբելի հաջորդինից սկսած, չի մեզի պետք։ Մինչև վերջ։ Աբրես, այսինքն in +1-ից սկսած վեկալում ենք, copy ենք անում, պահում ենք Վալեր ջան, trim text-ի մեջ։ Եկեք ցիկլը պրծնելուն պես, մի հատ կոնսոլ անենք, տենանք հաստատ կդրել է այս։ Այս trim text-ը մի քիչ վերև հայտարարել։ Սլայս պետք է գրեի։ Մի քիչ վերև հայտարարել trim text-ը։ Ալա, ցիկլի մեջ չի անի, ցիկլի մեջ չպետք է սկսի, ճիշտ եք ասում։ Ցիկլից դուրս պետք է հայտարարես, էլի։ Հա? Վալեր ջան, ինչ կլի եթե ես ցիկլի մեջ եմ հայտարարում։ Ամեն անգամ ցիկլի ամեն իտերացիան այդ նույնը նորից հայտարարելու։ Ու բացի այդ, այս համակարգի նշաններից դուրս ինքը էլ հասանելի չէր լինի։ Հա? Մեկը splice-ը slice պետք է լիներ։ Հա? Slice-ներ անում այդ գործ։ Գնացինք հələ։ Ահա, հրաշք։ Դեմի պարաբելները չկա տղեկ։ Բայց նայ պոչինը կա։ Դե պոչինը չեմ ջնջում։ Հա? Ահա, դեմինը կադրինք։ Մի հատ եկել եք այս նույնը թարս անենք ախպեր։ Չէ՞։ Այսինքն լրիվ նույնը, in address text-ի length-ից -1, այո։ Մինչև in 0 in փոքր մեծ հավասար է 0, չէ՞։ Մինչև 0 պետք է հետա, 0-ն է հետը, չէ՞։
Ո, աբիս, ստեղ է մինուս մինուս։ Ահա։ Մի հատ պայման պետք է փոխվի, որ ասեմ ես ու իմ նախորդը, չէ՞։ Այստեղ պետք է մի հատ բան հասկանանք։ Համի ոնց անեմ, որ տեքստի դեմից, նայեք, մի հարց է, տղեկ, խնդիրը ֆռացել է։ Դիքը մի պետք է ջնջես, մի պետք է կոպի անես տեքստի սկզբից, մինչև վերջի այդ սիմվոլը որ գտել է։ Տեքստի երրորդի տեղը գրենք տեքստի քառակուսու տեքստի երրորդ տեքստ կեդլենք -1։ Սա այս պետք է անեմ 0-ից։ 0-ից մինչև Ախպերներ երրորդ չեն գրում։ Որտեղ։ Տեքստի երրորդ։ Հա։ Այդ տեքստի երրորդ 0-ից մինչև -1։ քառակուսի փակից տեքստ կեդլենք -1, ախպեր։ Ինչ։ Այն ի տեղը պետք է գրենք տեքստ կեդլենք -1 քառակուսիների մեջը։ Ինչի՞ ման։ Թարսի կլերցանում, էլի հետևից կարդալը գալիս է։ Հա։ 0-ից մինչև -1։ Գուրգեն ջան, լրիվ նույն գործողությունը թարս ենք անում։ Դե նես չի ուրիշ, պատխոդը նույնն է, էլի։ Պրոստը նայեք այստեղ ճիշտ է ասում, Վալերչյան, 0-ից պետք է կդրվի տեքստի սկզբից։ Նայեք, ժողովուրդ, այստեղ երբ որ մենք ասեցինք սլայ +1-ից, գիտեք ինչի երկրորդ պարամետր չտվեց, որտեվ ինքը երբ որ մի պարամետր է տալի, մինչև վերջ անում է։ Բայց մի տղեկ թարսը ֆռացես է։ Համի ես պետք է ջնջեմ, կոպի անեմ, հա, կտրեմ սենց ասած, սկզբից 0-ից, նայ, այստեղ արդեն տվել եմ 0-ից կդրի, մինչև ուր, ասում եմ մինչև i-ից հանած 1 դիք։ Գնացինք։ Վստահ չեմ ճիշտ կաշխատի։ Արա գեժանոց։ Հա։ Գեժան, բայց չէ չեղավ։ Չէ, հալա հին նորը չէ։ Այ, այլը։ Հետաքրքիր է, եկեք տենանք, ահա, տեսակ, եսա բրազելու խերը կոպի անել։ Սա եկեք տենանք հաստատ սա բաները վեկանում ենք, թե չէ։ Console log i, չէ։ Չէ, i չէ, բան դեր ինչ է, տեքստի երրորդ, ապս։ Թրի, արա, լավ է, տղեկ տեքստի length-ի չէ։ Մենք արդեն trim արածը պետք է վեկարենք։ Այսինքն տեքստ Դու մի թափ, տղեկ, մի թափ այս տեքստին ձեռ եք տվել ուժը։ Ջոգիկ։ trim text։ Նայ Վալեր ջան, այն տեքստը, որ ինքը տվել էր ինձ դեմից։ Ես հետի մի թափ արդեն դեմից մաքրել եմ։ Հա։ Էնի արդեն էնի կարող է խոսքի երկարությամբ տվայնոյի կարճը։ Կարող է դեմը մի 60 հատ պրաբել էի դրել։ Հա, այսքան ինդեքսները էլ չի բռնելու։ Ես դրա համար իմ պետք է ոչ թե սկսեմ տեքստի length-ից, այլ արդեն մաքրած, ինչ որ չափով, կիսակերպած տեքստը, հա։ Ահա։ Չէ՞ Գուրգեն ջան։ Բայց արդեն 0-ի slice-ը 0-ից -1 պետք չի արդեն վերցնել։ Վերջ տողնի։ Այնինչե i+1։ Արա որտեվ էսի վերջինը տղեկ, վերջինը չէր ներառում։ 0-ից ի, այսինքն։ 0-ից ի, գիտես խի, որտեվ վերջինը մեկը ինքը չի ներառում։ Այսինքն հետի նայ, ասում է 0-ից մինչև i-երորդը։ In չներառյալ։ Հա? Դրա համար էլ մի -1-ը կարիք չեղավ։ Օպանա, գեժանոց։ Հա? Եղավ։ Դարավ չէ։ Պատկերացրել ենք տղեկ։ Հա? Լավնի չէ։ Ինչ արինք ախպեր, JavaScript-ին կերինք է։ Այս անում JavaScript-ի trim ֆունկցիան։ Եկեք ուզում եք մի հատ նորից էլ հասկանանք ինչ արեցինք։ Մեզի տղեկ, սաղ տրյուկ, տղեկ, մի հատ փոճուր տրյուկ եմ արել ընդամենը։ Անձի պետք էր մենակ այն գաղափարը, որ ես պետք է գնամ մինչև ինչ որ պահ։ Այդ մինչևը պալի տանելն էր հարցը։ Տղեկ, էքսպերիմենտեք, պարտադիր չի դու միշտ ի հետ ստուգում անես։ Պետք է ստուգես, կարող է հաջորդն է քեզի պետք, Վալեր ջան, կարող անենց խնդիրը տլներ, որ դու համ նախորդը նայիր, համ հաջորդը, օրինակ եմ ասում։ Այսինքն մի վախեցեք ինդեքսների հետ ցես փոճուր բաներ ստուգելու վրա, հա? Okay, ահա։ Հաջորդը որն էր, որ չի ստացվել կամ ինչ-որ հարց կա։ Okay։ Ահա, առաջի էսի չէ։ Հələ տենա, ահա։ Հատուկ ֆունկցիան string անունով եկեք մի անգամից ես trim-ի տակնի գրեմ, չէ՞։
Ինչ ասում, is valid email-ը, այ քեզ հրաշք, is valid email, ժողովուրդ, իրականում, եթե ավելի անկեղծ լինեմ ես ձեր հետ, էսի ուրիշ գործիքով են անում, այս regex կոչվածներն են, եկեք մի քիչ իրանց մասին պատմեմ, բնականաբար մենք այդպես չենք անելու, բայց եկեք մի քիչ իրանց մասին պատմեմ, որտեղ դա հետո ենք անդրադառնալու դրան։ Ուրեմն regex կոչվածները JavaScript regex, նայեք, դայք ուրեմն այդպես մի հատ ֆունկցիա կա, ժողովուրդ ջան, որը որ կարում է ինչ-որ ասենց իրան տարօրինակ բաներ ես տալի, ինքը դրա ստուգումներ անում։ Այսինքն, Գուրգեն ջան, կարաս մի նայ, գրում եմ regex email validator։ Validator-ը հիշում ենք, չէ՞ ինչն էր։ Որը որ ստուգում էր բանը։ Cheers, նայեք։ Նա խելոք պատասխանել է։ Տղեկ, ուրեմն նայեք, ընդամենը այդ մեյլի վրա match ֆունկցիա կան, չէ՞, մեթոդը։ Ու մի հատ այսպես եկքա բան է տվել։ Կանոնների շարքը, յանի ախպեր, ուրեմն նայ ոնց է գնում բանը։ Ասում ախպեր դեմից ինչ ուզես կարա լինի, հետո ասում է բան շնիկ պետք է ունենաս, շնիկից հետո դու կարաս ունենաս 0-ից 9 թվեր, 1-ից 3 սիմվոլով կամ 0, в общем, սեն ժողովուրդ, էսի ոչ մեկ 0-ով չի գրում։ Մենք հվի լրիվ ուրիշ ձև ենք գնալու։ Շնիկն է Եկեք նատ, շնիկ չկա, որսա։ Այդ էսի բանն է, ժողովուրդ ջան, ընդամենը, եկեք բայց մի հատ բան մոռացանք կարևոր, որ այս ֆունկցիայի սա իմաստն է, որ ինքը վերադարձներ արդեն մակրոս տեքստը տվեք։ Չէ՞։ Return-ը չէի գրել, Վալեր ջան, վերջ։ Այս տող։ Հա, մակրոս կլպած սիրուն ակուրատնի տեքստը պետք է հետ տա ես այդտեղ։ Հիմա ժողովուրդ, ունենք մեյլի ստուգելու ֆունկցիա։ Հələ եկեք մի հատ բան անենք։ Շնիկների, հիմա եկեք մի քանի դեպք ասեմ, որը որ կարող է հաշվի առած չլինի։ Մեյլերը կարան գրվի user-ի կողմից հետևյալ ձևով, օրինակի համար add շնիկ f շնիկ f շնիկ ախպեր որ գրեց, դեմը պետք է առնես թե չէ։ Կարող է չի կարող, ախպերը ինչ ուզի կգրի, դուք պետք է ստուգեք, տղեկ։ Կարող է սա շնիկ է դրել։ Կամ դրելա սենց ախպեր, կամ սենց բան է գրել, օրինակ շնիկ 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 կետկոմ ախպեր, դե, էս email-ը խա։ Այսինքն որ դու ստուգում ես Այսինքն որ դու ստուգում ես ինքնուց անում ես շնիկ թե չէ, դի ոչի բան։ Եթե չի անում շնիկ, ուրեմն false է։ Մնացած դեպքերը, դա դի համ մի դեպք համ մտնում է, էսի մեջը մտնում է, եթե տվյալ տեքստը վերջանում է շնիկ gmail.com-ով կամ շնիկ my.ru-ով, ուրեմն ինքը Այսինքն, դեմից ինչ ուզում է թող գրի, դետալքից չի։ Չէ։ Մեսի точный բելա։ Վերջանում է, չէ՞, շնիկ gmail.com-ով։ Հա, դի կտա թրու։ Սխալ։ Չի։ Բայց այսքան շնիկ դու իրավունք չունես, ամի Facebook-ում փորձի sense mail-ով գնաց։ Ես էսի index-ով հավասար last index-ով ինձ Էլի վերջինն ես նայ։ Չէ։ Վերջին չէ։ Եթե բանը գրում է երկու շնիկ, ինչ որ գրել, բայց մի հատ բան կա։ Առաջի if-ը ընելու է շնիկի համար։ Եթե ինքնուց չես անում շնիկ, ուրեմն դու մեջ չես։ Համաձայն եմ։ Okay։ Մի case-ը փակել ես, մի տարբերակը հաշվի առ։ Okay։ Պրինցիպի կամ էլսի ինչ որ է։ Եթե տեքստը վերջանում է շնիկ gmail-ով կամ text get index-ով շնիկը հավասար last index-ով շնիկին, Իդես ինչ ես ստուգի, կարաս բացատրես հիմա ստուգում ես։ Իա դեմից որ բանում է գտնվում, են առաջինը ու վերջինը, եթե իր հավասար Եթե նույնն է առաջինն ու վերջինը, լրիվ բան չասի, լրիվ իդեալական բան է։ Էդի լավ է։ Ճագիկ, բայց ինչ ասում տիկոն։ Նայեք, ասում ախպեր, եթե սենց է նայում տիկոն, ասում է եթե, բայց տիկ դու այն դեպքը ստուգել ես, որ շնիկ չկա вообще։ Ես ստուգել եմ եթե վերջանում է nspeed undershining gmail.com կամ ru-ով, նա դա չի բան, եթե expect-ը այնպես բանալը Okay, վատ չի։ Հիմա ջան
Պրինցիպի։ Նայ, դու պրոստը չինքլյուց, բայց հմինայ ետ եմ ասում, քո գրածով, Գուրգեն ջան, այս դեպքը չես փագի։ Կամ որ հմի մեջ չերը Հավայի շնիկներ եղավ, դու այդ դեպքը չես փագի։ Մի դեպք, հաշի չեմ։ Էսիֆի մեջի էլսը։ Իտոգում նայ, դու կոպիտ եմ ասում, ստանդարտով ես գնաց։ Այսինքն նենց ես նայ, որ բարի մարդիկ են սիրում ճիշտ գրելու են, էլի, բայց այդպես չի լինի։ Ալեշ ջան, հմի նայ, ուրեմն Տիկոն առաջարկում է հետևյալ լուծում, ասում ախպեր, նայենք, եթե առաջին շնիկի, հա, այս կողմից ման գան, եթե այս կողմից ման գալուց եղավ 7-րդը, ու մի հատ այս կողմից քշենք ման գալ, եթե երկուսն է 7-րդ տեղում եղավ, ուրեմն մի հատ է մեջ։ Ոնց որ գիտես նույնը, հմի պատկերացրու շնիկը դրածան է, այդ անձեռնոցիկը որ այս կողմից է եղավ նույնը, այն կողմից է եղավ նույնը։ Այդ Gmail-ը ուրիշ բան կրի, բայց այդպես ռույի տեղ ուրիշ բան եմ գրել։ Ռուն չէ, հələ որ շնիկի ստուգումն անում, ջան։ Քանի, նայեք, տղեկ, մի շփոթեք։ Շնիկի համար, շնիկի հարցը առանձին պետք է լուծվի։ Նայ։ Կետքում, թե ինչով է վերջանում, դա առանձին պետք է։ Այս կողմից 10-րդն է։ Այս կողմից եկավ հասավ 10-րդի տակ կայը։ Այն կողմից որ հաշվես գաս։ Հիմա կետ, բայց ինքը այն կողմից չի հաշվում, ինձ է մեկը հաշվում։ Հենց ֆիթը ու Հենց ֆիթն էլ start ֆիթն էլ քեզ ասում է իր պոզիցիան սկզբից հաշված։ Վերջում որ պոզիցիան է ինքը։ Հա, հələ սպասի մի հատ, հələ նայ, ախպեր, դա նույնն է, ոնց որ այս շնիկները ինչն է։ Հիմա եթե մի հատ էլ է շնիկ, դալել եմ այս կողմի վրա։ Այն կողմից նայում ասում ախպեր 4 մետր հեռավորության վրա։ Ասում եմ ախպեր մի հատ այդ կողմից չի երևում, տղեկ արանքերը ինչ։ Հա, կարող ասում մի հատ եկա։ Նայ, եթե էստե ախպեր հաշվենք ես էլ երկրորդն եմ։ Հəմի նայ, այն կողմին Գուրգեն ջան, հարցնում ասում է եղբայր, ասում է քո կողմից քանի մետր հեռավորության վրա է գտնվում մեր օբյեկտը։ Ասում ախպեր 4 մետր։ Այս հայտը սստից նայում, հա, ասում է բրատ, քո կողմից իմ հաշվարկով 6-րդն է։ Արա ախպեր, ոնց ինքն էլ է այն կողմից հաշվում։ Ասում ախպեր, եթե քո կողմից 4 մետր այն կողմից 6 է, ուրեմն բրատ արանքը էլի կա։ Եթե երկուսս են նայում ենք նույն օբյեկտին, 100% երկուսս են այն կողմից որ հաշվենք նույն մետրը կլինի։ Հա, պատկերացրինք, չէ՞։ Եթե մի հատից ավել եղավ, դու ջան, այս ֆիլը բանից է, մեկը այն ծերից է հաշվում։ Պրոստը սա միտքերին է, որ եթե հանկարծ արանքը էլի բանել է, իմ կողմից դա կլինի 7 մետր հեռավորության վրա, ինի կասի 4 մետր, կասեմ ախպեր, այդ ոնց։ Դու մի ասա ախպեր, տեսանելություն լավը չի, չեմ տենում, որ արանքը էլի բան կա։ Հա։ Հա, Գուրգեն ջան, համաձայն չես։ Տիկ ուրիշ տարբերակ կարաս առաջարկես։ Տարբերակ, ես մի հատ էլ յարել, բայց այն սխալ է։ Split ինչ անում։ Ցակում եմ, պրոստը առանց Ահա, հիմա մի հատ հարց։ Մի հատ հարց տղեկ։ Եթե ես email-ը տեքստը split անեմ շնիկով։ Եթե ճիշտ մեյլ է, 2.5 կլինի։ Չէ, շնիկից առաջ, շնիկից հետո։ Այսինքն Եթե 3 թիքա եղավ ընդ 3 հատ էլեմենտ էլ, length-ը 3 էլ է։ Չէ։ Պատկերացրի ինչ ենք անում Գուրգեն։ Կդրեմ ախպեր։ Եթե խոսքի 2.5 էլ է, ուրեմն всё, կայֆ է էլի։ Եթե բալաշան 3 հատ էլեմենտ եղավ մեջ, ուրեմն всё, արանքը մի հատ էլ է եղել։ Գնացինք։ Հələ եկեք նախդեմ տղեկ, պետք է ես իմ հերթով մարգրվի այս խնդիրը։ Չեմ կարող այս վեկալ եմ սաղ միանգամից սաղ դեպքերը հաշվի առնում։ Հա? Մարգրելով պետք է գան։ Համի։ Եկեք այս ֆունկցիա, օրես բալաշան մաթեմատիկս հետ գտած։ Մեծ բանը իջափում որցել։ Համի նայ։ String մեթոդների մեջ կա մի հատ is valid email, որը ինչա վերադարձնում ես true կամ false։ Չէ՞։ Օրինակի համար AAA շնիկ Gmail.com
Կամ լրիվ ուրիշ դեպք կարամ ասեմ։ Երկու հատ շնիկ ա մեջը, բայց այսպես բառադի բան են գրել։ Ա շնիկ դ եսի միշման, շնիկ gmail.com։ Ասում եմ նախ հարգելիս, եթե email-ը split հարած շնիկով get length-ը մեծ է երկուսից return false։ Ասում եմ եթե երկու կուսոկից ավել է, ուրեմն սխալ է։ Շնիկով պետք է Մենք մի հատ սկզբից տեսնենք քանի անգամ ենք կիսած։ Ինչ իմաստապես դրանք է։ Դա չի գտնում ինքը։ Եթե շնիկ չի գտնում, միանգամից false թողա, էլի իմաստը ո՞ր։ Նա ես էլ չեմ խորանում։ Այսինքն ճիշտ ես ասում, այսինքն ես պետք է ստուգեմ հավասար է երկուսի թե չէ։ Թույն բան ասես Գուրգենը։ Նայեք ժողովուրդ, եթե split-ով կիսեցի, մի կուսոկ մնաց։ Մենք նայեցինք երկու կուսոկից մեծ։ Եթե շնիկով կտրում ես ու չի կտրվում։ Այդ նշանակում է շնիկ չկա, չէ՞ մեջը տիկ։ Այսինքն ոչ թե մեզի հետաքրքիր է երկուսից մեծ կամ բան, այլ պետք է պարյամո երկու լինի length-ը։ Չէ՞։ Եթե երկու եղավ, երկու չի length-ը, ուրեմն false ախպեր։ Ինչ ասիք։ Ես քայլերի հետագային համար կրնանք ենք, եթե մեծ եղնի երկուսից կամ փոքր։ Մեզ էլի ծերեսներ ինչ։ Չէ, եթե ուրիշ բանջներ ուզում։ Նայեք, length-ը ինչ եղավ ստեղ։ Տեքստի վրա split ալում է։ Դες տեքստի վրա է։ Հասկացա, երկուսը հասկանալի է։ Մի որ այս չնի կտրել։ Հա։ Հեսա կտրած ցույց են տալ։ Այս կողմը այն կողմը։ Մինչև շնիկ, շնիկից հետո, մինչև շնիկ, շնիկից հետո։ Ինչքան շնիկ տեսավ, դրանով կտրում է։ Այս դրա կտրելու է, ինքը կես է։ Ոնց որ շնիկը գիտես ինչ է split-ի համար, մեծ կիք ես գրում, ու ստաղոցով կտրում։ Հասկանալի։ Հա։ Մի մայլ կետ կամ gmail կենտրոն կամ այդ հիմա մի կողմ, թե շնիկով է։ Շնիկով է կտրվում։ Շնիկից աջ, շնիկից ցած։ Շնիկը հեշտմետերում չի դեր։ Չէ, split-ը նենց է աշխատում, որ split-ը, նա ինչ է անում։ Սիմվոլը հեշտմետերում չի։ Իհարկե ոչ։ Հա, դե ես չնես չի կտրում գցում եմ այն կողմ։ Ինձ պետքա Գուրգեն ջան, զուտ այս length-ը ստուգելու համար։ Բալեր ջանի ինչ արել եմ, այս length-ի խաթր եմ արել։ Որ ստուգեմ, եթե հավասար չի երկու Գուրգեն ջան, մի անգամից ռադանեմ թույլ։ Okay։ Համի, եկեք, քանի որ էսի արդեն return-ներով աշխատում, տղեկ, եսի պետք է ես console log անեմ։ Հա։ Այս ֆունկցիան կանչեմ ցած, հա։ Համի էսի false-ա, ճիշտ է։ Ահա, false։ Բալեր ջան, ուզում ես մի հատ push mail գրեմ, այսինքն մի հատ շնիկով։ Էսի կտա true արդեն։ Էս ինչ եղավ։ Հա, հակառակ դեպքը հաշվի չեն կարող։ Ժողովուրդ, եկեք սենց անեմ։ Միշտ return անեմ true։ Եթե ինչ-որ պայման չբռնեց, եթե ինչ-որ պայման իրան չի բռնում, թող վերջի վարիանտ true անի, չէ՞։ Ահա։ Այսինքն համի դες true կստանամ ստեղ, բայց մինչև վերջացնել այս խնդիրը ժողովուրդ ջան, հələ մի քանի հատ դեպք ունենք նայել, ճիշտ է։ Okay, համի վստահ եղանք, որ գոյնա կեսանում, всё, այդ գոներ շնիկի մասը հասկացանք։ Okay, եկեք մի հատ հաշվի առնենք ձեր ասած դեպքը, արդյոք բրծնում է get.com-ով կամ ինչ-որ բանով։ Հիմի նայ։ Եկեք մի հատ այտենց հələ որ եկեք console log գրեմ, հա, պրոստը ստեղ։ Console log սենց բաներ գրեմ, այնքան որ կամ console log test։ Այնքան որ բառ եմ գրում, որ console log-ի վաղ Վալեր ջան իմանամ ինչն եմ տենում, հա։ Console log անեմ Գուրգեն ջան։ Ուրեմն այս մեր email-ը ends with, չէ՞։ Ends with։ Ինչով։ Շնիկ gmail.com Կար Starts with սկսվում է ու ends with սկսում ինչով է արժան այդ ինդեքսը տալի չէ այսինքն դերես true false-ը տալի ասում կա վերջանում է սրանով թե չէ գրանք լտնանք էսի ճիշտ ասում Տեստը տվեց true Եթե ստեղ Gmail-ի տեղը գրեի օրինակ Gmail օրինակ, չէր աշխատի, всё կտար false։ Հա? Ահա։ Հիմա, այստեղ դե երկու հատ դեպք, یا շնիկ Gmail-ն ենք հաշվի առնելու, یا mail-room։ Ահա։ Okay, հիմա տղեկ, եկեք հասկանանք ինչ դեպք կարա լինի։ Այս դեպքը մենք հաշվի առել ենք, որ դեմից բան չգրեն։ Okay, եսի անցնելու է, տղեկ, գալու է տենալու է, հա, վերջանում է շնիկ gmail.com-ով։ Բայց այս դեպքը մենք հաշվի առել ենք, թե չէ։
որ sense բան չկարողանա Այսինքն չկարողանա։ Դե sense բան չես կարող, չէ՞, գրես ինչ ա նշանակում մենակ շնիկ ջմել կետքում դեմից բան պետք է լիներ։ Անդր կամպը Այն չուզում եմ դեպի գերի մենակ ինքը վերջիկը դուրս ստուգել։ Ինքը ստուգում է, բայց սա խալ է, օրինակ իսա տա ստուգում։ Ասածս այդ է, կարող եմ մենք հələ բաց տեղ ունենք։ այսինքն ուրիշ տեղը կրնա չմել բանը գրվել, Նայ, Երկու տեղ գրվի։ չէ, հենց sense mail եմ գրում, տղեկ, ես точно mail եմ։ Չպետք է դեմից մի բան լիներ։ Հա, Գրեր օրինակ չգիտեմ, արամ շնիկ ջմել կետքում։ Այս մարդը բռն է գրել է, պրոստը շնիկ ջմել կետքում։ Գրի թրոկը, հա։ Եթե բանը Շնիկ ջիմել։ Բա որտեվ ասել ես վերջանում է շնիկ ջմել կետքումով, չէ՞ Գուրգեն ջան։ Էսի վերջանում է շնիկ ջմել կետքում, վերջանում է։ Վերջացա։ Այսինքն մենք բլեպռում ենք այստեղ։ Այսինքն մենք դեպք կա, որ հաշվի չենք առնում մենք։ Մենք կերի բան չի սկսում ջիմել պետք Եկեք մի հատ բան փորձենք, եթե Այսինքն կերի տեղով դիվորոշենք։ Կերից հետո քանի տարկա։ ինձի տարմարը հետաքրքիր չի, ես էլ ուզում եմ հասկանամ, հո դեմից շնիկից այն կոմ բան կա թե չէ, մինչև շնիկը Գուրգեն ջան։ Բայց կտրեք։ Հա, իրենք ինչ կտրենք, կերի դուշանիկ կտրենք իրար։ Նայեք ինչ կեղտոտ բան է։ Տղեկ, ուրեմն նայեք։ Երբ որ length-ը 2-ը անցավ, տեսակ։ Էսի էլ մեր առաջինն էր։ Վալեր ջան, հույսս այն էր, որ կարող է էսի բռներ դրան։ Իսկ եթե կերի դուշանիկ կտրենք, որովհետև եթե մենք ուզենք հաստատ կերի դուշանիկ կա, կերիը նոր շանիկ դրկոթեք, Իսկ եթե այնտեղ կրենք շանիկ չինել, Որտեղ։ հենց է դեր։ Split անելուց։ Դերը կրենք շանիկ Այդ ինչ կտա քեզ։ Երկար չի։ Էլի նա ինչ անում է, Վալեր ջան, նայ, քանի որ դեմից բան չկա, մի հատ դատարկ չակերտ է դնում։ Դատարկ տեքստ է գնում։ Նայեք, տղեկ, իմ հույսը ասեմ ինչն է։ Ես մտածում եմ եղբեր դե, եթե դեմից բան չկա, length-ը 1 կլինի սրա, էսի կբռնի դրան։ Բայց այն է, այս նավլին ախպեր բռնե դատարկ չակերտ է դրես տեղ։ Դե դեմից յանի շնիկի տեղը էդի է դրել, գիշ sense բան։ Մենք չկա ստարտի կողմանի տենց չի սկսում, то չգիտեմ սնանի։ Տենց ոնց պետք է սկսի, որ точно լինի։ Այսինքն բանի մեջ եթե ստարտի մեջ իրացի ջիմել կողմը, սա չի սկսում։ Լավ է։ Տղեկ կդրածի վրա։ Կարամ մի հատ ստուգեմ։ Ասեմ, եթե length-ը հավասար չի 2-ի կամ email-ի split հարած տարբերակի, հա, եկեք լավ, արեք սենց անենք, constant, չէ, split-ի տեքստը հավասար է, Email gets split, հա։ Պայնք փոփոխականով ես, որտև երկու անգամ պետք եղավ, հա, Վալեր ջան, ահա, էսի դե կջնջեմ, տեղի գրեմ կետ length-ը, չէ, եթե 2 չի, տղեկ, եթե 2 չին, եթե չեղավ, այսինքն 2 եղավ, ինքը գալու է ես էլ ստուգի, եթե գա էսի ստուգելու, գալու է տենա, որ email-իս 0-րդը, եթե հավասար եղավ դատարկի, Չէ։ ուրեմն false, Split text liquid լինի։ ինչա, դու split ես արել սկզբից, հա։ հա, Դու գրի այդ կողմ split text-ի 0-րդը։ ճիշտ ես ասում, ճիշտ ես, email split եղածի 0-րդը, չէ, զանգվածի 0-րդ էլեմենտը, եթե դատարկ չակերտ է, ախպեր պրծավ պատմություն, ոնց որ թե փագում է տղեկ, հələ գնանք, տես, երկրորդ ստուգմանը դաժի չհասավ, այս սրան, այս կոնսոլ լոգից դաժի չաշխատավ, որտեղ ինքը զարանի է, այն գլխուց տիկ բռնեց, համի եկեք մի հատ էլ սենց ստուգեմ, տենամ հոյսի չփչացրի ես, չէ, տայք միշտ երբ որ կամ պայման եք փոխում, մի հատ էլ ստուգեք հո այն նախորդ դեպքը չեք փչացրի, լավ էր, մի հատ է ախպեր ստուգում ենք պրոստը, տես, տղեկ նայք ես մաքսիմալ փորձում եմ քիչ կոդ գրելով մաքսիմալ շատ դեպքեր հաշվի առ, մի հատ էլ, եթե այս անտերը չի վերջանում շնիկ gmail կետքոմով Վալեր ջան կամ չի վերջանում չէ ու չի վերջանում չէ տիկ Չէ որ համ նրանով չվերջանա համ հե այդեն չէ երկու պայմանն է պիտի բավարարի քեզի
Դու չես կարող այդպես բան գրես, որ երկու պայմաններն է բավարարի, որ Խի եթե գրեմ բան։ միան Ամի լավ։ Ամի եթե ես գրեմ կամ պետք է անես։ նույն այս բանը չի վերջանում նրանով Այս եւ չի։ Ասեմ ինչ կլինի։ Էսի եւ նայ։ Համ այս պայմանը պետք է օքեյի, համ true-նի, կոպիտացած համ այն պայմանը։ Դեմից gmail.com-ը ստուգեմ, այգեք լավ, sense գրեմ։ Կամ այն մյուսը։ Okay, email ends with, հիմի եկեք ստեղ գրեմ չի վերջանում mail.ru-ով կամ gmail.com-ով, չէ՞։ Այդ դեպքում պետք է return անեմ false։ Չէ՞։ Այդպես չի։ Գնացինք։ Այս տեսի չեն կատարվել երկը։ Հիմի տենանք true-ա տալու թե false։ Եթե false տվեց, ուրեմն այն պայմանի մեջ սխալ։ Վայ, ասեց false։ Եկեք գնամ։ Ասեց false, ախպեր, չէ։ Չի վերջանում։ Հա։ Որտեղ տղեկ ինքը եկավ կամը հիշում եք ոնց էր աշխատում, եթե առաջի պայմանը բավարարում է, երկրորդը ինքը էլ չի ստուգում, չստուգեց, որ Gmail, բա որ Gmail էր ախպեր։ Եկավ տեսավ mail.ru-ով, չի Վալեր։ Բայց մի որ եւ գրենք։ Եվ գրեմ կաշխատի։ Բայց եւ-ը երկու պայմաններ Ասում ախպեր, եթե ոչ այնա, ոչ էլ այն, return-արա false։ Եվ համենսի չի, համենի չի։ Նայ, երկու հատ դեպք ունես, որ քեզի կայֆոտ է։ Ասպես կամ ասում ես, ախպեր, я սրանից չի։ Բայց կնես կամ որ եկամ դա տեսա։ Դե կամ ինչ արես։ Երկրորդը չի ստուգի, ինչի պետք է ստուգի։ Դու ասել ես ախպեր, սրանցից մեկը չելա, վсё։ Հա, լավ։ Չէ՞ ասես, եթե яես չելավ, վсё, բայց դու պետք է ասես ախպեր, որ ոչ էսա, ոչ էլ էսա, ոչ էլ էսա։ Նոր, դրա համար ժողովուրդ ջան, ըստեղ ընդի նշաններ մեզ պետք, եւի նշան։ Հա? Ես պրոստը ինա դու գրեի, որ ձեր աշկով տենա, կա, եղավ թրու։ Հələ նայեք ինչ հավեսին բան գրի, հələ եկեք մի քանի թափով էսի ստուգենք։ Ուրեմն, էսի ճիշտ է, էսի ճիշտ է։ Համ եկեք այս դեպինը ջնջում եմ։ Էսի երկրորդը պետք է false լինի, տղեկ։ Երրորդը պետք է false լինի։ Չորրորդը պետք է false լինի։ Տղեկ, վրոձի լիքը տարբերակներով արդեն մենք պաշտպաներ ենք։ Ուրեմն մենակ առաջինն էր ճիշտ։ True, false։ Չոտքի ստուգում է։ Պալաստացողի ձեռներ բռնում կդրի։ Բայց հաշվի առնելով, որ մենք Գուրգեն ջան ունենք արդեն string մեթոդների մեջ trim մեթոդ, ինչ կանենք Վալեր ջան, մինչև ստուգելը, մինչև ստուգումները սկսելը։ Մի հատ պարաբելները դեմի կմաքրենք, նոր կստուգենք։ Չէ՞, հիմա ոնց կիրառեմ Գուրգեն ջան, այս ֆունկցիան տիկ։ Դասիկ ես եմայլակը դնեմ բանի մեջը։ Trim-ը։ Trim մեթոդ get trim, այսինքն գրեմ email-ը, չէ, գրեմ email-ը։ Հավասար է string մեթոդների trim-ը ու տամ email-ը։ Փոխեմ էլի արժեքը զուտ։ Չէ՞։ Նայ, ասում եմ էսի արդեն հավասար է string մեթոդների trim արած էս եկած արժեքը։ Ուզեք այստեղ չշփոթվելու համար ուրիշ փոփոխական կարամ հայտարարել։ Բայց լեթով չես հայտարարում։ Չէ։ Արդեն ինքը հայտարարված է, չէ՞, Վալեր ջան, ինքը պարամետր է ֆունկցիայի։ Բայց հələ եկեք տենամ, կարող է չաշխատի դա։ Վայ, դզեց։ Հիմա, ինչից ինչ արես, դիկ, ես սրա իմաստը ո՞րն էր իտոգում։ Էսի գիտես ես ինչից ինձի ապահովագրեցի, այս դեպքերից ախպեր։ Չէ՞։ Վալեր ջան, այս դեպքերով կարող ես ինչ-որ ձևով string ստուգումը չկատարվել։ Օրինակ էսի հիմա Վալեր, եթե trim չանենք։ Ինքը ասել էր սխալ է։ Գիտես խի, որտեղ Գուրգեն ջան շնիկ gmail.com-ով չի վերջանում։ Պրաբելով է վերջանում։ Չէ՞։ Դերում ես հասարակ մի հատ փոճուր բանի պատճառով։ Всё։ Պրաբելի պատճառով։ Ահա։ Իվան, trim-ի օգնությամբ տղեկ։ Հոպանա, սա ճիշտ աշխատում է։ Թե ճիշտ չաշխատեց։ Չաշխատավ ախպեր։ Հետո գլուխ տվակ։ Չդարավ։ Բայց նոր դարավ է, սա տոշն տվել է։ Սա ասում է false։ Բայց ինչի։ Առաջինը չի ասում։ Բայց կարող է սրա կոնսոլն է, հնամինը բերել։ 42։ Չէ, ախպեր, սա ասում է false։ 41-ը հաճիշտ է ասում։ Բայց trim չարի ես։ Բայց չեն չի դեպք։ Չէ, հենա string մեծոց trim։
Չեմ ջնջել, ես այստեղ կերած եմ։ Ալի կարող ես սխալ բան եմ return անում։ Թրին տեքստն եմ, չէ՞, return անում։ Ահա, ճիշտ կերած ախպեր, բախի ասենց հարամշություն անում։ Հələ եկեք տղեկ, ուրեմն հիմա պետք է պալի տանենք, որտեղից է խնդիրը գալու։ Դե նախ միակ բանը առաջինը որ փոխեցի տղեկ, էսի էր։ Ես եմ դաշնում։ Հələ կոնսոլ լոգ անեմ, email-ը, չէ՞։ Հələ դրանք կարող ախպեր պրոբլեմներ մեկը։ Այսի։ Սերը չի կարդում ոնց որ։ Սերը կուլ տվես տղեկ։ Կուլ տվավ սերը։ Մեր կերած ֆունկցիայով մենք մեր ֆունկցիան է կարդում։ Այո։ Բայց սերը չի կուլ։ Բայց սերը չի կուլ տալի։ Հələ սերը փոխի տեր։ Ալախպեր քանի հատ է կոնսոլ լոգ անում։ 4 Արա սաղ դատար կա տղեկ։ Ես տենում եք ես։ Չգիտես խի սաղ դատար կելա։ 26-ը քիա, 26-րդ օրումա իշո բան տվել։ Ինքը մի հատ 26-ում ինչ է։ Նայ 26-ում արդեն մեր մեյլը։ Հա։ Դատար կա պետք է բենզի, բայց խի։ Հա, որտե՞ղ։ Այս ֆունկցիայից մեջ խնդիր կա տղեկ։ Դրանն է։ Հա։ Ուզում ես թռի առանձին դուս իրան կանչեմ նրանք չխանգարեն մեզի։ Ուրեմն նայեք, սենց դեպք ունենք ախպեր, որ էսի նայ թռիմին տամ, ալի թռիմ տամ պրոստը, հա։ Տակիները փակեմ չխանգարի, չէ՞։ Լավ, դրանք էսի ինչ մոմենտ։ Ոչ է ախպեր, այստեղ նայ, տալիս եմ թռիմին, կտեքստը կորցնում եմ։ Բայց ինչի՞ սկալի տա։ Եկավ տեքստը հավասար տեքստ։ Հա, դու փոխել ես փոփոխական դաշինքը։ Տեքստը լենք է սարել, ունդեր տեքստը փոխել ես։ Ուրա։ Թրին տեքստ է սարել։ Դու վերել ես փոխել փոփոխականը։ Հա, բայց դերը դու տեքստի վրա ես ֆորմացել լենքը։ Դե հələ որ ստեղ հավասար են դրա համար։ Կարամ էսի դնի։ Այդտեղ է Ուրս սպասի։ Դեստե իրար հավասար են էլ գուրգեն շատ դրա համար։ Այս երկրորդը փոխի, որտեղ ստե կարող է գուզեր տված լինի։ Մի տեղ լավ եկեք հասկանամ առաջի կտորից է թե երկրորդ։ Հա? Առաջի կտորը կոմենտ են, դրանք կարող, եթե Փաստորեն առաջի կտորից է սա սխալը։ Դա տեքստի խնդիրն է ասում։ Տեքստի լենքը որ կա է։ Դու փոխել ես, դու փոփոխականը վերագրել ես ուրիշ բանի։ Ինչ-որ տեքստի լենքը փոխել։ Դու կանչել ես, բայց հին փոփոխական, չէ՞։ Լավ, Ալեքս սա փոխեմ թրիմ տեքստը։ Էսի գիտեք ինչ չի արեցի։ Արա ստելա, սպասեք, այա, այստեղ է։ Սա պետք է փոխի, հələ դրանք կաշկուտե։ Որտե՞ղ։ Էս թողել եմ։ Չէ, այնտեղ դիկտեքստով։ Չի։ Դու չէ։ Որտեղ հավասար է արդեն։ Այդտեղ որ քո ասած հավասար։ Հա, պրոստը սա նույն ձևի պայեմ դրա համար։ Դու ներքևը չէի փոխել, վերևը բան էի արել։ Դու ներքևը փոխել էի բանը, թրի տեքստի։ Նոր փոխեցի։ Նոր փոխեցի։ Հələ վերևը տեքստով էլի։ Այնտեղ է տեքստով, որտեղ տեքստը Չէ, միան եթե անցնում ենք սրան, անցնում ենք սրան։ Դե ցավը։ Դերեմ եք։ Ախպրծան։ Այ անգլել ենք կինոների մեջ։ Հəմի էսի որ is valid email անեմ, աշխատի, չէ։ Պետք է ասի թրու դզեց ախպեր չուն։ Լազար։ Ջան։ Հա։ Օպանա։ Մենա առաջինը թրու մնացածը false։ Գեժանուց։ Հա, տարավ տղեկ։ Այստեղ ուրիշ դժվար բան ունեի, չէ՞։ Ահա, այս վերջի split-ը։ Ոնց էի կարել։ Երրորդ կետը։ Բան, անչա, բասի։ String-ի օբյեկտի հատուկ ֆունկցիաների հետ ես։
Սպլիտը հայս, հա, իրոք է բացում։ Ստեղ մատ դադար զանգված ստալի, մատը սիմվոլ ստալի։ Այս սիմվոլի կդրել ենք։ Ու մատը բան, ինչ է։ Դադար չարժետով թազը փոփոխան ինչ է։ Չոգի։ Այն այդ տեքստը պետք է բան է, ինչ որ սիմվոլով կդրտել։ Հա։ Էդո նոր շենի իսկ դրեցի, ես կլայսու։ Այն split, այդ հենց split ֆունկցիան է օգտագործել։ Ամեն մենք split ֆունկցիան պետք է գրենք։ Ոնց թրիմը գրենք, է։ JavaScript-ում թրիմ, բայց մենք մերը գրենք։ Ինչո՞վ։ Ոնց։ Էսի գոշը մեթոդներն է, էսը split-ն է, մատ զանգված, մատ սրանից։ Մատ ֆորում ես, այդ տեքստի երրորդը հավասար չի սիմվոլին, այս թազը տեքստի մեջը գումարում ես, էսի։ Ու մատը else դեպք կա։ Եթե հավասար է սիմվոլի, փոխանցանում է տեքստ։ Էլի Դադարում է, սա է։ Որ ամեն օրինակ 4 բառը 4 տառը գումարը, եթե չդադարես, այդ 4 տառը մի հատ էլ է գումարելու։ Այո։ Ոչմ օբշեկտը եթե 4 բառ ունեցա, օրինակի համար, ու վերջում այնպես բնանում 4 բառով վերջում տեքստ։ Ահա։ Միշտ ֆունկցիա։ Դեմի չի դադարվում, նախադասություն գնում վերջում բառ է ստանում։ Իսկան։ Ամենաշտը մեջտեղի երկրորդ Այս երկրորդի մեջը, որ total print ենք հաշվում։ Եթե իրաց ստուգում անես, օրինակ LM.print-ը եթե հավասար եղավ թվի, նոր գումարի։ Այդտեղ ստուգում կարելի է։ Այդ որը, երկրորդի բանը, այն որ օբյեկտի թվերի գումարն է հաշվում։ Երկրորդի Մերկերի vegetables։ Հա, երոշում է Ու մենք դի քեզ էի, չէ՞ ասա type-երին նայ։ Հա։ Դիք որ բան անենք, բան չէ։ Total print բան կար, բան չէ։ Վերջում հաշվում ես։ Որ ես ուրում, ոչ զանգվածը չէ զանգված։ Դե ինչ է, սա get price-երը պրոստը պլյուս են։ Հա, եթե մաց ստուգում անես, օրինակ եթե get price-ը թիվ եղավ, Չէ, դա տեսեք, էսի ստրուկտուրավորված ինֆորմացիա, դա իրավունք չունի ուրիշ բան, եթե ուրիշ բան եկավ, դա արդեն ուրեմն մենք չպետք է դզենք։ Այլ տվյալների բազայի հետ աշխատող մարդը, որ այդ տվյալը տես պահել է, այնի պետք է դզի։ Ստուգում արեցի, չհաշվեց։ Եթե get price-ը նամբրա, նոր գումարի։ Կամ ինչ-որ բան երևի տարասխալում է, դրա համար չհաշվեց։ Որտեղ ֆունկցիայի մեջ Ստեղ որ ֆունկցիայի դուս ես գրում ինչ-որ բան է, օրինակ length կամ ինչ-որ բանի անում, քեզ օգնում է ծրագիրը, որ դու ճիշտ դերես։ Բայց ֆունկցիայի մեջ սա բանը չի գրի։ Ճիշտ անում է։ Okay, բանը, всё, գնացինք այսօր շատ մեծ բան չեմ տալի, շատ մեծ, բայց իրականում որոշել եմ այս անգամ ձեզ մի հատ արդեն խառը ֆունկցիաներով կտամ, այսինքն մի հատ կտամ անանուն ֆունկցիաներից, մի հատ խառը խնդիրներ անելու, այսինքն չէ, էդի տնային եմ տալու։ Էդի տնային եմ տալու, այսօր մի քիչ կխոսանք, մի հատ հետաքրքիր թեմա կա, իրան մի քիչ կզրուցենք իր մասին այսօր, որ հաջորդ դասին արդեն իր մասին ավելի խորացած գնանք։ Իրականում ֆունկցիաներին ուսումնասիրելուն շատ բան չի մնացել մեզի չհաշված Վեկուսյան, Վեկուսյան շատ կերտոտ բան է։ Դու ես չեմ ասում, դժվար է բանի ֆունկցիաներ կա։ Մի քիչ խորը տուրել։
ինչ տամ։ Խորը դուք բանը զանգվածը օբյեկտ։ Իմաստ չկա, պրակտիկ չի։ Խորը մի քանի անգամ լավ արի հասկացան որ անելուց։ Մենք խորը բանանենք ռեկուրսիա չենք։ Ну ես գիտեմ ռեկուրսիայի ժամանակ հա, ռեկուրսիայի ժամանակ ուզես ինչ է նշանակում ռեկուրսիա ու ինչ անում։ Քանի մենք ռեկուրսիա չենք անցել։ Խորը չնի ես չիմանամ որ ես 10 ռեկուրսիայի ժամանակ ուզես ուզես։ Խորը դեր ես կարող եմ դնել ֆունկցիա դրեմ որը ունի չես ֆունկցիայի մեջ ֆունկցիայի ռեկուրսիա ունի, դիք մի բանը դες հասնում։ Էլականում ռեկուրսիան մենակ այդ դատան հանելու համար չի ժողովուրդ, դա մի այդպես կենտրոնացեք որ ռեկուրսիան մենակ զանգվածի մեջից խորություն գնալու համար։ Ռեկուրսիան շատ ու շատ բազմաթիվ ու գեղեցիկ խնդիրներ ա լուծում են։ Հա, իրաք հələ ռեկուրսիային որ հասնենք այդ ժամանակ ես գրում եմ ֆունկցիայի մեջ այդ ֆունկցիա քանի կանչելով ուժ բառը տարբեր բառեր տալի Հա, մենք որ ռեկուրսիաներին հասնենք նոր կխորացնենք։ Հələ որ այս խնդիրներում նպատակը ինչի որ պրոստը սաղուրը զանգված օբյեկտ իրար խառնենք էլ։ Այնտեղ վախտի նա ֆորի մեջ 100 բան են տալու, ստուգում են տալու որ դրանք այս քեյը զանգված է, այս ֆայլը։ Դա ֆորի վախտ կա։ Զանգվածի մեջ օբյեկտ կա։ Այդտենց խնդիրներ մեկ լուծում ենք։ Այդտենց խնդիրներ մեկ լուծում ենք ֆորերի վախտ։ Ֆորը անցնելուց էս երկչափ ֆոր, երաչափ, մեկ ռեկուրսիա։ Մենասած դեպքերում ինքը որպես այդպեսին պրակտիկ ու անկապ բան, պրակտիկ չի էլ։ 400 Քարոզի փագից է դա 400 արամի փոք դիգրեր որ հասնեն են վերջի թիվը գումարեին որ Ուրեմն, Ժողովուրդ, ջան։ Ժոմը հետոնը, հա։ Ինչ-որ type text օրինակ։ Եթե value ես ինչը չէ, էսի հələ որ զուտ օրինակ եմ բերում որ հիշենք։ Եթե value ես ինչա ու եթե value կա, եթե ու value-ի get length-ը մեծ է։ Բանալը, ֆրոնտը բացեց բանը, ես դատակ չագերտում եմ։ Թրու համարվելու։ Ում կողմից է թրու համարվելու։ JavaScript-ի համար դատակ չագերտը true չի։ Չէ, դա բանը, parabel-ով։ Parabel-ը true է, հա։ Այդ եմ ասում եմ, եթե parabel-ը Հա, եթե parabel-ը true է։ Ըստ դրա ինքը որ կաշխատի, եթե բանը փագես, ինքը չի աշխատել։ Ժողովուրդ, նորմալ երևույթ է, չէ, երբ որ if-ի մեջ if են գրում value չէ։ Հա։ Կուզեմ 3-4 տակով այտենց իրար մեջ խորացած կգրում։ Տիկ ջան, նորմալ երևույթ է, չէ, որ ես for-ի մեջ for եմ գրում, նա դե for-ի մեջ եմ for գրում, չէ՞։ Խորացած այդում ամեն մեկը իր փոփոխականների տեսանելիության տիրույթով, ինչքան ներսի խորը for-ը կամ if-ը եւ այլն, այնքան ավելի շատ ծնողից ժառանգություն ունի։ Հա? Okay, այսինքն մի չգիտեմ, եթե պապը հարուստ էր, սա փողերն ու տները հավաքելով թորը վերջում դզվում է, հա? Հəմին նայեք։ Ժողովուրդ, բայց այդ դեպքում ի՞նչն է մեզի խանգարում ֆունկցիայի մեջ ֆունկցիա գրենք։ Չէ՞, ֆիզիկապես դες вообще բան չկա, էլ։ Հա? Հա, հəմին հասար պարամետրը ֆունկցիան է, հա? Թե չէ, ֆունկցիայի մեջ ֆունկցիա հայտարարվի։ Նորմալ է։ Ոնց գրեցի if-ի մեջ if։ Չէ, Ոչ թե կանչվելը ուրիշ բան։ կանչվելը չէ, որ մենք mail ենք ստուգում, Այն ես ուղղակի ուրիշ ֆունկցիա կանչեցի օգտագործեցի, ես ֆունկցիայի մեջ չեմ հայտարարել։ ֆունկցիայի մեջ հայտարարել։ Հա, խոսքը ժողովուրդ ջան, ոչ թե նրա մասին է, որ օրինակ եմ ասում։ Ես գրեմ մի հատ ֆունկցիա, որի մեջ function a, հա? Չենք մոռացել, չէ՞, սովորական ֆունկցիաները ոնց էին հայտարարել։ Function a, ժողովուրդ ջան, հիմա եթե ես օրինակի համար կանչեմ ես իմիջ text get split, ուրիշ ֆունկցիա եմ, չէ՞ կանչել, ուրգենչ։ Էսի հո կարելի է, չէ՞։ Հալը ջան, էսի կոչվում է ուրիշ ֆունկցիայի կանչ, ուրիշ ֆունկցիայի մեջ։ Խոսքը սրա մասին չի։ Խոսքը ֆունկցիայի մեջ հայտարարել մեկ այլ ֆունկցիա։ Գուրգեն ջան, որ բառնակ ես հուշում, որ ֆունկցիան հայտարարվում է։ Այսինքն անալու Function բառ։ Չէ, ինչ անան։ Պրոստը։ Որպես հայտարարենք դու դրամա։ Չէ, հայտարարել function բառով, function բառով։ Ես հայտարարում եմ ֆունկցիա, չէ՞։ Ահա։ Ես հիմա դիք հայտարարել եմ մի հատ function a, Հա, լավ, a-ից
Այն ներսում ուրիշ է։ Ուրեմն նայեք, ժողովուրդ, ուրեմն մի հատ քաղաք կա, այս քաղաքում երկու հատ զավոդ կա։ A zavod, B zavod։ Հա, A zavod-ը, B zavod-ը։ Հիմա նայեք, այս A zavod-ը ունի տիքչան, հոսքագծեր, գործիքներ, աշխատակիցներ եւ այլն եւ այլն։ Մեկն в общем, այս առաջի այնց Snickers-ի ու Twix-ի գովազդը որ կար, որ լուսամուտից իրար նայում էին, բա։ Չէ, Twix-ի աճ ու ցախ բաների գովազդներ, չէ։ Yani Twix-ի աճ պալուշկին ու ցախ պալուշկից տարբեր զավոդներում էր։ Բալը, հəmi նոր տարուն է, նոր տարուն ցույց է տա։ Հəmi նայեք ժողովուրդ, ինչն է իմաստը։ Ուրեմն բրոձի աղբերն էլ ունի այդ նույն հոսքագծից։ Ենթադրենք բալաջան, պրինտեր։ Համ A zavod-ն ունի, համ B zavod-ն։ Ժողովուրդ ջան, հաստատի դրանք առանձին պրինտերներ։ Ամեն zavod սովորաբար չափարներ է քաշում իր zavod-ի կողքը, որ կապ չունի դու կողքի zavod-ից ես, թե որտեղից ես եւ այլն, ամեն դեպքում ամեն մեկը առանձին գործունեություն են վարում։ Եթե նույնիսկ երկուսն էլ տեքստիլ zavod-ներ են, ախպեր ամեն դեպքում կարող է ուրիշ մատերիալ են օգտագործում եւ այլն։ Փակ շղթաներ։ Այդ մեծ zavod-ի մեջ ժողովուրդ կան Բալեր մտքով բան ասել, հա։ Այս լավ գովազդ է։ Բախտեր ասում ըստ առասպելի Twix-ի աճ ու ցախ բաները պալուշկեքը տարբեր zavod-ներում է։ Իսկ նամակը նոր տարով ակտիվ։ Еще может быть Սրանց մի քանի սերիա կա։ Հəmi նայեք ժողովուրդ, ասացիս իմաստը ու բանը միտքը որտեղ է գնում։ Ուրեմն մեծ zavod-ի մեջ կան նաև ուրիշ ֆունկցիաներ։ Հա? Օրինակ տիքչան, այդ մեծ zavod-ը կարող է բաժանված է եւս մի քանի ճյուղերի։ Օրինակի համար, տեքստիլը մեկը կար կատորի գործանող բաժին, կա, չգիտեմ, օրինակ ընդ թելի գործանող բաժին, չէ՞։ Հաստատի ստացվեց մի մեծ ֆունկցիա, zavod-ը, որի մեջ կան փոքր ֆունկցիաներ։ Բալեր ջան, այդ մեծ zavod-ի մեջ գոյություն ունեցող փոքր ֆունկցիաները կապ չունեն ու պետք է չի որ Երևան դրսից։ Ինչի դու պատահական անցորդ, այն որ կարծում մեջ ասում եմ, այ պատահական անցորդ, եմի դու, ինչի պետք է պատահական անցորդ է, ժողովուրդ գնա, տենա թե zavod A-ում ինչա կատարվում։ Ինչի պետք է դուրսը, տիկ ջան, մեկը տենա թե քո zavod A-ի մեջ ինչ ֆունկցիաներ կան։ Գուրգեն ջան, zavod A-ն, zavod B-ում ինչի պետք է տենա, կամ zavod A-ն ինչի պետք է տենա zavod B-ում ինչա կատարվում։ Բայց եկեք մատ ուշադրություն դարձնենք, թե մենք ինչ ենք արել այսքան ժամանակ։ Տվեք, երբ որ դուք երկու հատ ֆունկցիա եք սարքում, function A, function B, չէ՞։ Գուրգեն ջան, եթե դու տակից մի հատ ֆունկցիա սարքես ուրիշ, անունը դնես function C-A-ի համար for A, հա? Yani էսի բալեր ջան, C ֆունկցիայի համար է նախատեսված, այս C ֆունկցիան նախատեսված է A ֆունկցիայի համար։ Ախպեր խի հիմի պետք է B-ն կարանա կանչի սրան։ Կարա չէ կանչի։ Չէ, չի կրնա, ֆունկցիան իր վերևը Function բառը կախարդական լուրջ բառ է։ Ուզում ես վերևը գրի, տակը գրի վերևը կարաս կանչի։ Հա? Չէ, ֆունկցիայի սավ կայֆը այնա, որ ինքը բոլոր ֆունկցիաները հայտարարում է մի մակարդակի, եթե իրան գտնվում են մի մակարդակում, հա? Ու բոլորին ճանաչում են տենում են, ոնց որ վերնախավն է, ջրգիր, սա իրար ճանաչում։ Բայց տիկ ջան, ըստեղ իմ համար, օրինակ առաջի աչքից համապատասխան բան ստացվեց։ Գուրգեն ջան, ուրեմն այս C for A-ն կարա կանչվի B ֆունկցիայից։ Ախպեր քի պետք է իմ աշխատողը, իմ ֆունկցիան, որը որ ես եմ հորինել, ես եմ ջանք դրել, քի պետք է B zavod-ը կարողանա կանչի վալեր։ Կամ B zavod-ը չէ, ինչի պետք է օրինակ դուսը մեկը կարողանա պրոստը տակ այդ աշխատողից կանչի, օրինակ տան գործեր անել, դա ինչի՞ մարա։ Հա։ Մի որ արենք դրենք I մեջ։ Իրան ինքը այդ return պետք է անի իր ֆունկցիան, թե պրոստը իր մեջ կհայտարարեն ինքնին օգտագործում։ Չէ՞։ Հիմա նայեք, ջո, ես ոչ թե պետք է C for A-ն սարքեի բանի մեջ, պետք է վալեր ջան, ես C աշխատող, C ֆունկցիա։ Ախպեր star, այս քո ֆունկցիայի մեջ հայտարարի C ֆունկցիա, հա։
Ինչ ես ուզում return անենք։ Բանս կա։ Մի կանչելու համար։ Ժողովուրդ, ֆունկցիա an։ Դու դրսից տղեկ զավոդից երբ որ բան ես պատվիրում։ Դու այդ մեծ ներսի աշխատողներին հերթով կանչում ես, չէ՞։ Չեմ կանչում։ Բա։ Մի այսինքն եթե an կանչեմ, օրինակ, an կանչեցի, ցեն ինչ-որ բան ալի տունանում։ Դա արդեն սա անպտի ան։ Անպտի C-ից վերցնի, վեկալի գործանի վրան տակես։ Այսինքն մի հատ ուրիշ բան ելնի, որ C-ի ռետուրնալը բայ իր։ Իհարկե, a ֆունկցիան է սա պատասխանատու։ Տղեկ, ես զավոդից ապրանք եմ ուզում։ Այսինքն, եթե կոնսոլը այդ C-ի ռետուրնալի ալգորիթմը ինչ-որ բան։ Okay, դու չես գնացի։ Մտե վերևից փոփոխական բան է, որ այդ ռետուրնալը հավասար է դրան։ Հա, Ժողովուրդ ջան, տեսեք, երբ որ դու զավոդից A զավոդը կանչել եք։ Հա, լավ, եկեք B զավոդը ջնջենք։ Հələ որ փակ զավոդ ենք սարքում, ժողովուրդ, որ մենակ զավոդը ինքը իր ֆունկցիաները, իրանք ինքը իր գործիքները։ Վալեր ջան, գիտես ինչ են արել, որ հանկարծ մեկը չկարանա դրսից C ֆունկցիան կանչի։ Որովհետև ոչ մեկ չի տենում, որ A-ի մեջ էս բան կա, հա։ Ահա, հիմա փագեցի ջոգիկ շղթա եմ սարքում փակ։ Տիկ ջան, դու մենակ կուրս ես A ֆունկցիայից, դու մենակ A ֆունկցիան կարաս կանչես։ Չես կարա։ Հələ որ։ Կարա մնենց անեմ, որ կարանաս։ Ռետուրնալը կա։ Հա։ Բայց մի դες կարող ես դե 8 հատ ֆունկցիա ունեմ, որ մեկը ռետուրնալ։ Դե ուրեմն Պետք է չի դա որ դոստուպ ունենաս։ Հենց է, տղեկ իմաստը ո՞րն է տանեմ փագեմ, որ հետո այն ներսինը կանչի։ Չէ, հələ սես։ իմաստը ո՞րն է։ Տեսա ասում։ Չէ, որ դի իրանք չխանը օգտագործեն։ Իրան կարաս օգտագործես, այն ներսում, երբ ուզում ես օգտագործես։ Այն ներսում Всё։ Դու ինչ իրավունք ունես A զավոդի հոսքագիծը տանես B զավոդում օգտագործես։ Մի որ այն ինչ-որ տեքստ է տալի, այդ տեքստի ստուգման համար ինձ պետք է դե տեքստի ինչ-որ ստուգման համար բացառությամբ B ֆունկցիա։ B ֆունկցիանով է, կողքի զավոդն է։ Չէ, A-ի մեջը C-ն թողել։ Այդ տեքստի ստուգման ինչ-որ նա ստուգման համար բացառությամբ C։ Okay։ Մի տեքստի տվել է, պարամետր տվել է։ Այն ինձ պետք է ասի կոնկրետ այդ ստուգումը ճիշտ է, այդ տեքստը ինչ-որ այդ բանը պարունակում է, դա չի պարունակում։ Okay։ Ես ինչ-որ բանի պետք է չվերագրեմ, վերագրի, որ ինձ տա A-ի մեջ չէ։ A-ի մեջ։ Այդ եմ ասում էլի, A-ի ես գրեմ let բանը, չէ։ Ինչ-որ փոփոխական let Ահա, C փոփոխական, C-ի ռետուրնալած փոփոխական հավասար է որոշի բանի, վերջում ռետուրնալի, էդիկ հավասար նրան։ Լավ, եկեք օրինակը գրենք, ժողովուրդ գաղափարը պատկերացրիք, չէ՞ որ չի կարա կողքի զավոդը օգտագործել, հա։ Միտքը իմացանք ինչ ժաման։ Հեսա օգտագործումը ցույց կտամ, ժողովուրդ, որ այդ բնականաբար այդ հարցերին հեսա պատասխանում։ Նայեք։ Function C-ին կարա կանչի մենակ ֆունկցիա an։ Հա։ Հենց A-ի մեջ դերում ենք։ A-ի մեջ, օրինակ եմ ասում, եկեք հաշվենք, թե return C-ն վերադարձնում է ինչ-որ A ու B թվերի գումար։ A + B։ Եկեք ես ամփոխեմ։ Ահա, okay, լավ, եկեք D ու G, հա։ Բալեր ջան, ուրեմն այս ֆունկցիան, C ֆունկցիան վերադարձնում է D ու G թվերի գումար։ Ուրեմն A ֆունկցիան թե ժողովուրդ ինչ անում, ոնց անում, թե ինչի համար է նախատեսված, թե ինչ եղանակներով է իմ ուզած ապրանքը ստանում, դա ինձ հետաքրքիր չի։ Ես դրսից ճանաչում եմ մենակ այն, պատվիրատուի, պատվիրել եմ, ես պատվիրատու եմ։ Այդ ինչ-որ ապրանք։ Գնում եմ let ապրանքը։ Հավասար է ու կանչել եմ A զավոդի։ A զավոդը թե C-ին կկանչի, D-ին կկանչի, P-ին կկանչի, թե ում կկանչի, այդ իր գործում։ Հիմա այս A ֆունկցիան, A զավոդը իր ներսում կանչում է Գուրգեն ջան, ասում է let սումը հավասար է C ֆունկցիան կանչում է։ Տալիս է օրինակ 3 ու 4։ Ահա։ Հիմա Գուրգեն ջան, էսի կուզի այս պահին return կանի սամ, օրինակ։ Ես ասում եմ, այս կոնկրետ այս սումը, սենտասը, վերևը հայտարարել ենք արժեք չտանք։ Ում արժեք չտանք։ Սումի։ Այսինքն հետո ռետուրնալ ենք սումը հավասար է D գումարած G։ Դա չեն կարողանում։ Նկատի ունես սենց։ Չէ։
այդ սումը, այդ բանը ջջի է։ Ես։ Չէ, սումը թողսումը հավասար է, Ահա։ ու հետևինը ջջի։ Այդ ռետուրի տեղը գրեք սում հավասար դգումարած գր։ Չեն կարող դեպքանը։ Ռետուրն սումը։ Հա։ Սենց ես ասում։ Սում Չէ, այն վերևի ռետուրն ջջի, դուստեղ է սում։ Դիք ջջի։ Դարի ջջի ռետուր։ Այս հավասար ջջի, հա։ Այստեղ վերևը գրի սումը։ Միրոպե, Հավասար դգումարած գր։ Տղեկ, որտե ես հայտարարես սումը։ Չէ, ասի վերևը հայտարարել, կետա իմաստի։ Այսի եթե վերևը հայտարարել, կետա ռետուրնարած Okay, նայ, դու գիտես ինչ ես անում։ Այսօր ես այդ աշխատողին Գուրգեն ջան կարող եք անցնում սումի համար, վաղ ուրիշ բանի համար։ Ինչ ես կապ, նայ դու մաքսիմալ անես ես անում, որ կապի ինչ որ կոնկրետ փոփոխական չի։ Քո ֆունկցիան կանչի, այնտեղ որտեղ քեզ պետք է։ Թող ինքը վերադարձնի։ Այսինքն նայ, կոպիտ եմ ասում, դու գիտես ոնց որ ինչ անես, սեյֆը 10 աշխատողի ձեռը, ասես գնա փող աշխատի միանգամից մեջը կգցի։ Դու ախպեր թող աշխատողը դեթա այդ փողը Վալեր ջան բերի տա քեզ, թե դու ինչ կանես, սումի մեջ կպահես, ֆեյի մեջ կպահես, թե ինչ կանես այդ փողը, դու գիտես։ Մի կապեք ինչ որ փոփոխական։ Ֆունկցիաները սովորաբար այնց արեք ժողովուրդ ջան։ Գուրգեն ջան գիտես այդ երբ կանա, երբ որ իրոք կախված է շատ այդ փոփոխականից գլոբալ պետք է լինի պարտադիր, հա։ Այդ դեպքում մենք ստիպված կարաս այնց անես, որ փոփոխես դու, այսինքն ներսի ֆունկցիան ժողովուրդ սովորաբար չպետք է կարողանա գլոբալ բան փոխել։ Այսինքն ինչքանով է ճիշտ օրինակ եմ ասում, հա, ինչ որ այս հարգից այսքան վարձակալի մեջից ով ուզի հելի միջազգի խզբզ։ Փաստացի գեղեցիկ երևույթ չի կամ փաստացի լավ չի, որ ով ինչ ուզի անում։ Կարող է դրվածքը տենց, հա, կամ կարող է ստիպված էս տենց անում, օրինակ եմ ասում, հա, այդ գործողությունը անում։ Բայց ցանկալի չի։ Այսինքն մենք մաքսիմալ պետք է փորձենք գլոբալ փոփոխականներից ձեռք չտանք մեր ֆունկցիաների մեջ։ Եթե դա իհարկե նախորոք մտածված ու պլանավորված չի եղել, հա։ Okay, այդ սամը հավասար է ու կանչում է մեր C ֆունկցիան։ Դե այս C ֆունկցիան ունենց եմ գրեք, ուզեմ 8 անգամ կկանչեմ sum1, հա։ Հիմա օրինակի համար այս A ֆունկցիան ընդունում է num1 ջան։ Հա։ Հա, դիք ջան, կարող եմ միանգամից return անեմ այսի, բայց return անեմ այսի։ Չէ։ Մենք ենք Հա։ Հասկացա, չէ, գիտես ինչի, որտեղ նա երբ որ դու աշխատողին կանչում ես որ գործ անի, ինքը հետի միանգամից չի գործը, ավելանքով չի հանում զավոդից դուրս, դիք ջան։ Իրա գործը անել տալ քեզն է։ Այս ներսի return-ը, այսի մենակ ես սրա ներսի մեջից։ Ես մի հատ էլ այս return արածը պետք է return անեմ։ Ձեռից ձեր պաստանն է, ժողովուրդ։ Հա, ձեռից ձեր պաստանն է, դու չես կարա տիկ ջան միանգամից օրինակ իս բան տաս, պետք է տաս պարտադիր Գուրգենին, Գուրգենը տա ինձ։ Այս եթե Գուրգենը return չգրի, այսինքն pass չտա ինձ այդ ինչ որ փոխանցում ես դու, всё, ինձ չի հասնելու այդ ամենը։ Կարամ սենց անեմ։ Նայ Վալեր ջան, կարամ միանգամից կանչեմ սենց։ Հա, բայց ապա պետք է անեմ։ Հա, նայ ինչա, C-ն ինչ որ բան է, չէ, արժեքա վերադարձել։ Ես վերադարձածը էդի ոնց որ միանգամից բան անես, պաստվածը տշես, չէ՞, գիր սենց։ Հա, միանգամից պաստվածը տշես, էլ ոչ պայես փոփոխականի մեջ ոչ էլ։ Բայց ժողովուրդ ջան, սովորաբար սենց դեպքը իմաստ չի ունենում, էլի, նա եթե միանգամից C-ն return անելու, միանգամից C ֆունկցիան գրել, հա։ Okay, ժողովուրդ, եկեք այս օրինակի համար նայենք պրոստը, так, եկեք ուրեմն սենց անենք, A ֆունկցիան ընդունում է երկու հատ թիվ։ Երկու հատ թիվ։ Մի հատ հաշվում է այդ թվի բանը, num1, նա երկու տեղն է նույն բանը փոխանցեցի։ Մի հատ էլ հաշվում է num2, num2, հա։ Okay։ Ու այս an ինչ է անում, Վալեր ջան, այս I գործը հենց էտա։ I գործը այս երկուսի գումարը վերադարձնելն էր։ Չէ՞։ Հələ նա ինչ է։ Ուրեմն ես մի հատ ֆունկցիա ունեի, որը որ գումար էր հաշվում։
Մի անգամ կանչեցի, ասի մի հատ նամ 1, դա երկու տեղն է նույն թիվն են փոխանցում։ Այսինքն եթե այս վալրջը, նա այստեղ եթե գրել եմ 3-4, ինչ անելու։ Մի հատ 3-ին գումարած 3-ը անելու, մի հատ 4-ին գումարած 4։ Հələ նայ։ Նայ, առաջի տողով դե սամով տված է, մի հատ տպետի, մի հատ դա չենք նայել, ոչ։ Մի հատ տպետի, մի հատ տպետի։ Երկրորդ սամնեգով տպետի չի գուպատի։ Չէ, որովհետև ընդեր մենք հայդարանի սին դիու չի ենք տվել։ Նայ, ენი դիու դեն, հա, աբես, նայ, դեն ուժեն պրոստը ինչ-որ բաներ։ Անվանումներ, պատարկը։ Հա։ Չէ։ Կա հերթականություն վալրջան, առաջին, երկրորդ։ Առաջին պարամետր որպես D, ըստեղ կենալու է նամ 1-ը, որը որ 3-ը։ Նայ վալրջան։ Ուրեմն նայ, console log, չէ։ Մի հատ ալի ստեղ տպեք, հդուր։ Չէ։ Մի հատ նամ 1-ը, մի հատ նամ 2-ը։ Գալիս է, այսինքն նայ, այս ֆունկցիայի մեջ եկավ հասավ 3-ն ու 4, հասավ։ Համի, ես կանչել եմ սումը C ֆունկցիայով։ 3-3, 4-4։ Նայ, ես ըստեղ նույն թիվն եմ երկու տեղն եմ փոխանցել։ Երկուսին առաջի անգամ C-ն կանչելուց երկու անգամ 3 եմ փոխանցել, երկրորդ անգամ կանչելուց երկուսն է 4 եմ փոխանցել։ Այսինքն մի նայ, ես կոնսոլում ունենալու եմ այս 3-4-ից բացի մի հատ 3-3, մի հատ 4-4։ Պատկերացրի, չէ՞, ես այս տաֆետայի պես գնում եմ վալրջը։ Ուրեմն նայ, ես քեզի արժեք տվեցի։ Դու այդ արժեքը փոխանցեցիր քո աշխատողին։ Քո աշխատողը դրա գումարը հաշվեց, տվեց քեզ վալրջան։ Դու հետո հետ վերադարձեցիր ինձ ինչ-որ մի բան։ Ճոգիր ոնց է C-պշկեն գնաց, C-պշկեն հետ եկավ։ Նայ, Գուրգեն ջան, դու սա գալի դու երրորդ խորության վրա դաժե, գնացիր հետ եկավ։ Նու սովորաբար առօրյա կյանքում միշտ է սենց ալում, ժողովուրդ, տանը միշտ մի հատ ծերից ծեր մինչև չհասնի, քեզի չի հասնի։ Հա։ Ուրեմն նայ, ես մեծ բարձր գուղարի։ Նայ, այնտեղ որ վերջում դեպքում ներդրել սամ գումարը սամն է, այնտեղ եղավ 3-3, այնտեղ 4-4։ Այսինքն գումարը 7-7 չտա։ Չէ։ 3-ին գումարած 3 4-ին գումարած 3-ին գումարած 4 իրացած։ Չէ։ Նայ, մի հատ 3-ին 3 ես գումարել, մի հատ 4-ին 4, հա։ 6-ին գումարի 8 վերջում։ Նայ, սամը ու սամ 1-ը։ 3-ին չէ սրան փոխանցել։ 3 + 3 չի անելու։ 6, ճիշտ է։ Հաջորդին 4 եմ տվել։ 4 + 4 պետք է անի։ Էդ է 8։ Իրար հետ գումարը, մի վալրջան, որ ապրանքս հետ ուզեմ, պետք է տա 6-ին գումարած 8, չէ։ 6-ին գումարած 8։ Դրա դրանք ապրանքս ճիշտ են տվել դրանք։ 14։ Ճիշտ են տվել, չէ։ Նա։ Պատկերացրի, չէ՞ ինչ եղավ։ Այսինքն տեսեք, AI սա Գուրգեն ջան իմաստերն էր, որ ան ունենար իր մեջ ինչ-որ ֆունկցիաներ։ Այս մենակ C-ն եմ գրել այս բանին, տվեք, բայց լիքը ֆունկցիաներ ես կարամ գրել իր մեջ, հա։ Բայց մի հատ հա։ Երկու հատ ֆունկցիա ես գրում։ Հա։ Այդ պահին կոնկրետ սում գումարած սում 1 արեցուրանը։ Ով արեցուրանը։ Բան։ Հա, օքեյ։ Մի երկրորդ ժամանակ, երկրորդ ֆունկցիայի օգտագործելու ժամանակ այդ սումը ու սում 1-ը պետք է փոխել, չէ՞, ռետուրալի ժամանակ։ Թե այս ամեն անգամ թազա ես կանչում ես ֆունկցիա։ Ամեն ինչ ամեն կանչելուց 0-ից է սկսվում։ Հա, այդ 0-ից հասկացա, բայց դե մենք գլոբալ է դու գրել, չէ՞, ռետուրը։ Սում գումարած, օքեյ, սում գումարած սում 1։ Այդ ռետուրը պետք է չփոխենք ապե։ Երկրորդ, օրինակ C-ի տեղը D-ին ես կանչում։ Այդ D-ի ժամանակ պետք է չփոխենք։ Դա արդեն եթե դու պայմաններից կախված ինչ-որ բաներ պետք է ուղարկես, Գուրգեն ջան, գրի պայմանները, ոչ թե սենց օբշի գրի ռետուր։ Դե արդեն հա, դի պայմաններից կախված քո ռետուրները դու կկառավարես։ Հա, այսինքն հələ որ այդ խնդիրը չխնդի կոնկրետ խնդիր չենք նայում դրա շրջանակում բանը։ Որոշ սում, պլյուս սում։ Չէ, այնքան որ դու ստա օրինակ էր։ Դու ստա օրինակ էր, որ ընդհանուր պատկերացնենք, որ այ գործը, վալրջը, ինչ որ մեկին աշխատացնել, արդյունքը վեկալել, մշակել ինչ որ ձևով, այդ ուղարկել։ Հա? Այսինքն կոպիտ ասած, ես դիմեցի մի մարդու ու տակից չիմացա ինչ կատարվում։ Սա կայֆ է։ Ֆունկցիայի մեջ հայտարարելու միակ իմաստը է դա Գուրգեն ջան, որովհետև նայ,
օրինակ իմ զավոդում էլ կա մենեջեր, քո զավոդում էլ կա մենեջեր, բայց իմ ու քո մենեջերները լրիվ տարբեր ֆունկցիաներ են անում։ Քո մենեջերը օրինակ մի կոֆե է դնում, իմ մենեջերը վաճառքով է զբաղվում, օրինակ եմ ասում։ Հա, այսինքն տես Վալերջա, եթե դուրս է երկու հատ նույն մենեջեր ֆունկցիան, ես չէի կարա դուրսը հայտարարել, որտեղ տարբեր էին, նրանց գործառույթները ուրիշ է։ Okay, մի վարքյան տեսնում ինչ մոռացա այսօր լմի րոպե։ Հիմա մի հատ ուրիշ նյուանս էլ կա ժողով ջան այստեղ։ Վալեր ջան, երբեմն պետք է ալնում, որ տիկոն այսօր կապած այդ էր ուզում անել, որ ֆունկցիան ռետուրնալի ֆունկցիա։ Հիմա, նայ Վալեր ջան, երբեմն ինչ որ գործընկերներ իրար աշխատող են փոխանցում։ Ֆունկցիան եկեք վերաբերվենք որպես աշխատող, հա, ինչ որ այդ մտքով։ Ինչ որ ֆունկցիա կատարող անձնավորություն։ Օրինակ, եթե գործընկեր կազմակերպություններ, մեկ ասպախբեր կարող է մի օր կոչ, չգիտեմ, օրինակի համար սլեսարին 10 իմոց սլեսարի գործ կա, իմն է հիվանդացել։ Օրինակ եմ ասում։ Վալեր ջան, բայց մարդիկ պետք է կարողան մի ձև աշխատողին փոխանցել, չէ՞ որ C ֆունկցիան ի սկզբանե ընդունվել է գործի A ֆունկցիայի ներսում։ Եթե C ֆունկցիան C ֆունկցիան կողքը ֆիզիոթերապիայի բանար, ֆիզիոթերապիային Աշկիս եթե C ֆունկցիան ուզում է օգտագործվի ուրիշի կողմից, ես պետք է ինչ-որ ձևով իրան իմ զավոդից դուրս թողեմ, հա? Պետք է թողեմ, որ ինքը գնա, հա? Հիմա ջնջում եմ սա։ Ուրեմն ունենք մի հատ ֆունկցիա օրինակի համար եկեք սենց նայենք հարցին function մեծատառով դնեմ function b ունենք, հա? Ուրեմն այս function b-ն մեծ ֆունկցիա է ենթադրում մեծ գործունյա մարդ, որը ունի իր ներսում ունի function փոքրիկ d, հա, function d եւ function c։ Ժողովուրդ ջան, ուրեմն երբեմն այս մեծ զավոդները իրանց խնդիրը ոչ թե ինչ-որ բան ռետուրն աներն է Վալեր ջան, այլ օրինակի համար տանել ինչ-որ մի բան միտեղ, պահել եւ այլն, հա, պահեստավորել կարող է չգիտեմ, ինչ-որ մի բան։ Ուրեմն տեսեք, եթե դու ուզում ես Վալեր ջան, որ այս քո d ու c ֆունկցիաները ինչ-որ ձևով ազատագրենք ըստեղից, հա, ես կարամ, եթե տիկ ջան, քեզի պետք է որ մենակ կարող տղեկ, օրինակ եմ ասում, կարող սա չգրեք, որովհետև անգամ բաներ եմ գրում, հա ջան։ Նայ, դիտավորյալ ենք մենք էդի անում։ Այսինքն եթե նմանատիպ բան անենք, Վալեր ջան, հենց այն գլխից էլ մտածված կանենք։ Ասեմ, հեսա կբացատրեմ ինչի, հա։ Հիմա նայ, գրում եմ let արժեքը հավասար է 6։ Ուրեմն եկեք օրինակ function day-ի մեջ, ժողովուրդ ջան, հա, function day-ի մեջ գրեմ console log արժեք։ Ու կանչեմ function i-ի մեջ den, չէ՞ Վալեր ջան, սենց կանչեմ։ Ահա։ Գուրգեն ջան, տենալու է։ Կապելու է 6։ Ահա, դե ճիշտ է, բեն կանչենք նոր։ Վալեր ջան, կտենա։ Արժեքին։ Կտպի։ Կգա կտենա դուս արժեք կար կտպի։ 6։ Okay։ Հիմա նայ։ Արժեքը Վալեր ջան։ Ուրեմն գրում եմ սլեսարի արժեք 6000։ Ախպեր այս մարդը ընդունվել է ըստեղ այս պայմաններով գործի սլեսարի արժեք։ Գրում եմ սլեսար։ Ուրեմն այս մեր զավոդում մի հատ սլեսար կա։ Որը աշխատում է, ժողովուրդ ջան, այս արժեքով։ Այս մարդը գործի է ընդունվել, ժողովուրդ, այս գնով։ Իրան խոսք են տվել, որ ինչ գործ անես, տիկ ջան, հենց քեզի կանչեմ, քեզի 6000 կտա։ Սա ով է որոշել, Վալեր ջան, այս զավոդը, B զավոդն է որոշել, լավ։ Հիմա հենց է ստացվել, որ սլեսարը երբեմն պարապ վաղ կարաս տաս, որ ուրիշ զավոդ օգտագործի։ Գիտես ինչ պետք է անեմ։
ես ոչ թե Սլեսարին կանչած պետք է return անեմ, այլ Սլեսար անունը, այս։ Հա? Իմի նայ։ Գրում եմ console log ու ben կանչում եմ։ Ben Բայց ուզե վերևը բան է։ Սլեսարի ինչ-որ բան է։ եկեք լես ցենու գնջինջ, հա? Այդ console log-ը կարա խանգարի։ Չէ։ Հիմի նայեք։ Return եմ արել Սլեսարին, չէ՞ ժողովուրդ։ Հա, չէ, լավ, դες ընդդեվել է սա։ Նայ, console log-ով ինչ-որ ֆունկցիա բերեց։ Նայ, ֆտարը բերում է, ասում ախպեր, ես ճոգել եմ, որ էսի ֆունկցիա է եւ այլն, չէ՞։ Ֆունկցիայի կոդը բերում ասենց։ Բալերչան, ըմի նայ, ես կարամ սենց անեմ։ Constant, հա? Պրակատով Սլեսարը հավասար է b ֆունկցիան կանչ։ Չէ՞։ Նայ։ Ու console log-ը սպառակատով Սլեսարը, էլի ֆունկցիա ցույց։ Պրակատով Սլեսարը հիմա ինչ է։ Ֆունկցիա է, չէ՞։ Բալերչան կարամ կանչել։ Պատկերացրի ինչ եղավ։ Ben return էր անում ֆունկցիա։ Ես կանամ դա կանչել։ Okay։ Բայց console log-ը բան է, չի կարող։ Ժողովուրդ, այս մարդը, որ զավոդից դուրս է գալու, ինքը չի մոռանում, որ ինքը այն զավոդի աշխատող է, ինքը գիտի, որ ժամով դուրս է եկել, հետ պետք է գա։ Ինքը գիտի, որ իր աշխատանքային պայմանագիր է, այդ մարդու մոտ ախպեր, այս մարդը միշտ Վալերջան գիտի, որ ինքը 6000-ով աշխատում, դա զավոդից դուրս։ Ինքը աշխատում է, չէ՞ այդ զավոդում, բե զավոդում։ Ինքը այդ գնով պետք է աշխատի, տիկ չէ։ Հա? Իրան միշտ վճարել են 6000։ Թե բե զավոդի տնօրենը ինչքան է վեգալ է այդ մարդու գործի համար, դա հարցը չի։ Ինքը մեկը ասում ախպեր, մե վեդրը։ Հա, ինքը մեկը իր 6000-ի տերն ախպեր, okay։ Այսինքն թե ես իմ աշխատողին բարձով կտամ պրակատով, որ գնա աշխատի ուրիշի մոտ ու կարող եմ ես օրինակ եմ ասում, ցե զավոդին տամ իմ աշխատողին 15000 փող վեկալ եմ ախպեր գնալու համար։ Բայց այդ մարդուն ես մեկը 6000 եմ տալու։ Ու այս մարդն էլ գիտի, որ իր փողը 6000 է։ Բալերջան որտեղից գիտի, ինքը ծնվելու աշխատում է, ծնվել մի քիչ լավ չեղավ։ Ինքը աշխատում է, ախպեջան, ընդունել է ու աշխատում է բե զավոդում։ Ինքը իր արմատները, ինքը իր աշխատանքի վայրը չի կարող մոռանալ, չի կարող։ Եկեք մի քիչ ուրիշ ձևով բանը բերենք։ Ժողովուրդ ջան, ես որ մեր ամուսնացա գնացի տնից, այդ հո չեղավ ախպեր, всё, ես մեր տունը էլ դոստուր չունեմ, ինչ կար տունը, խոսքի ես всё։ Հա? Ես դուրս եմ եկել տաններ, տնից որպես այդպեսին դուրս եմ եկել։ Այդ պահին էլի կետամ շաբաթ կիրակի հարցը, բայց այդ պահին դուրս եմ եկել, բայց այդ չի նշանակում ժողովուրդ, որ տանը ես չեմ կարող իմ իրերն ունենամ, ես չեմ կարող խոսքի տանը, չգիտեմ, իմ ինչ-որ արժեքներն ունենամ եւ այլն, հա, այսինքն ինչ-որ մի բան պալյուբոմ ես էլ տնից եմ դուրս եկել, հա, կոպիտ ասած ախպեր, ես որ հելա մեկը բանը, շատ լիքը բաներ էլի, ես էլի իմն է, հա, էլի ես էլ դոստուկ ունեմ այդ ամեն ինչի։ Okay, նես չի որ դու դուրս ես գալիս, всё, պետք է արմատներդ մոռանաս, նույնն էլ ժողովուրդ ջան, սենց պրինցիպիալու մարդավարի ապրում են ֆունկցիաներ։ Եթե ինքը ինչ-որ միտեղից դուրս է գալի return-ի միջոցով, այդ չի նշանակում, որ ինքը մոռացել է իր նախորդ փոփոխականները։ Դաղիկ, երբ որ ֆունկցիան կանչում ես Վալերջան, այս console log-ը ոչ թե հելնում է դուրսն է, նայ, հիմի սենց բան ստեղծվեց։ Երբ որ ախպեր տնեցիք զանգում են ինձ ասում են, բանը, օրինակ գազը փչացել է, օրինակ եմ ասում։ Ժողովուրդ, ես իմ մտքի մեջ, ես հիշում եմ, որ խոսքը իմ հայրական տան գազի մասին է։ Ես գիտեմ, որ հայրական տունը ես գազ ունեմ, ու տնեցիք, եթե ինձ զանգում են ասում են գազ, всё, ես գիտեմ, որ դա այն տան գազն է։ Ու կապ չունի, Գուրգեն ջան, ես այդ պահին տնից եմ, տունն եմ, թե չէ։ Հո խահավ չեմ ախպեր, գիտեմ, որ տան գազի մասին է խոսքը։ Վալեր ջան, երբ որ դու նույնիսկ տնից դուրս ես եկել ու գտնում ես դուրսը, քեզ որ զանգեն տան վրով բան հարցնեն, դու գիտես, որ տանը կա տես բան, դու գիտես էդի, չես մոռացել։ Տես, տիկ ջան, քեզի կարող է թվալ օրինակ Սլեսարի արժեքը, հիմի ինչ, հիմի ես այս զավոդից դուրս եկա։ Ընձի կանչում են, ասում են արի աշխատի, տղեկ, ես որ զավոդից դուրս եկա, մեկը ես գիտեմ, որ իմ գործի արժեքը 6000 է։ Վալեր ջան, եթե դրսում, հայ, հələ տեսեք ինչ պրովոկացիոն բան եմ անում։ Դուրսը մի հատ ստոր արարած, բերում է, մի հատ փոփոխական է հայտարարում, Վալեր ջան։ Ասում է Սլեսարի արժեքը օրինակի համար 3000։ Հիմա ինչ ես կարծում console log-ով։ Դուրս է եկել, չէ՞ այս ֆունկցիան, այս b-ից։
Դուրսնա, չէ, փաստացի կանչվում։ Չէ, 6000։ Մեկը 6000։ Դուրսը դրսի ազդեցությունը ժողովուրդ այս ֆունկցիայի վրա 0-ի է։ Պարյամը 0-ի ախպեր ինքը դուրսի իշխանով կաշխատի ասում։ ոչ մեկ հետ ինքը գործ ունի, ինքը գիտի որ զավոդ է իրան տալով 6000, որտեղ ինքը աշխատում է B զավոդ։ Պրինցիպի որ բեին կանչելուց ինչ որ արժեքային ինձ փոխենք որ սրեսարը գարններ բեին չէ, այնտեղ կրուտիկներով ինչ-որ sense հազվագյուտ ձևերով կարա։ Ժողովուրդ, կա ոսկի կանոն։ Ու խնդրեմ այս ոսկի կանոնը շատ լավ հիշեք ու ոնց որ ասում են ակնարկների տողանեք։ Տղեկ, ես այնքան կարևոր հարց է։ Հա, իրականում կարող գրեք, որտեղ ինքը շատ կարևոր կանոն է։ Որտեղ էսի երբեմն վերում է 99% ծրագրավորողների սխալներին, հայ, նայում ես հասարակ բանը, բայց լալա ջան, մի պատկերացրու մեծ կոդիդ մեջ մի ինչ-որ տեղից ֆունկցիա return անես, կանչես, console log-ը բացես, տենաս լրիվ ուրիշ բան։ Ինչ տիպի կխառնվես իրականում։ Բայց հերիքա դու այդ ոսկե կանոնը հիշես ու գնաս իր կոպիտ ասած ճակատագրի հետքերով, տենաս այդ մարդը որտեղից է դուս եկել։ Հա? Հենց իմացա որ դուց է դուս եկել, դու այդ խնդրի պատասխանը կստանաս։ Դու կգնաս կջոգես, որ ախպեր, քանի որ էսի դուս եկել, էսի ինչ ֆունկցիայի ներսից, դրա համար է 6 տպում, ոչ թե 8։ Հա? Տես դու մի անգամից քո հարցի պատասխանը ստացել։ Դե չէ, ես կնայեմ Վալեր ջան, կասեմ ըստե գրածա 3000 սլեսար արժեք փոփոխական։ Գալիս եմ այս սլեսարի մեջ նայում եմ գրածա սլեսարը, հարասում խի ախպեր բան 6000 տպում, ու դու իրան այդ 6000։ Բայց դիք ջան, հերիքա ես այդ կանոնը հիշեմ, այդան Գուրգեն ջան, տենան բեի մեջ գրածա դրա սլեսարի արժեքը 6000։ Մի անգամից կջոգեմ ախպեր։ Ուրեմն կանոնը ասում է հետևյալը։ Ֆունկցիան, որը ստեղծվել է մեկ այլ ֆունկցիայի ներսում, պահպանում է իր ծնող ֆունկցիայի կամ ֆունկցիաների փոփոխականների արժեքները ֆունկցիաների փոփոխականների արժեքները անկախ նրա կանչման վայրից, հա, տես կանչման վայրեր, չէ, ժողովուրդ, դուսն եմ կանչե իրան, չէ, բայց կանչման վայրը 6000 այստեղ կապ չունի, անկախ նրա կանչման վայրից։ Որպես գրելու բան, հա, բայց մի հատ ավելի կարճ, որ էսի հիշեք, ժողովուրդ, կարևոր է, թե ֆունկցիան որտեղ է ծնվել, ոչ թե որտեղ է կանչվել։ Հա, կարճ էդի ձեր մտքի մեջ հիշեք, որ կարևոր է որտեղ է ֆունկցիա։ Եկեք բոլորը միասին կարևոր է ֆորը մեջ որ ծնված ունի, всё, ֆորը դեպքով ինքը Օպա, ֆորը ոչ մեկա որ կարողանա ֆունկցիային սահմանափակել։ Ֆորը, աոպանա, նայ, ֆունկցիան, չանկերները ոչ մի չակեր, ֆունկցիա բառին, ֆունկցիան ինքը իրանով դեպուտատիվ ոնց որ ոնց իսկ եթե անանուն ֆունկցիա հայտարարը ինքը պահի։ Անանուն ֆունկցիա որտեղ ֆորի մեջ։ În principiu ca Եթե գրել ես let for-ի մեջ, եթե գրել ես let, ահա, Հետո բայց ֆունկցիա անոնով ֆունկցիաները, ֆունկցիա բառը եղավ, որ ֆունկցիա բառը ինքը ինքը իրանով, բառը պես է։ անունով ֆունկցիա եթե սարքես, ինքը ֆունկցիա, ինքը հզոր բան է։ Ինքը բառը, բայց մի քիչ ուրիշ ձևի արժեք։ Հա, գիտես ինչի՞ Դու հասարակության տիրույթի Այո, ժողովուրդ ջան, ուրեմն տեսեք, ֆունկցիային կարա Վալեր ջան սահմանափակի, կոպիտ ասած ծննդավայր որ ասում ենք, այդ որ ասում ենք կարևոր է թե որտեղ է ինքը ծնվել, որտեղ է ստեղծվել ինքը, հա, որտեղ է հայտարարվել։ Ֆունկցիան որտեղ որ հայտարարված եղավ, ինքը ըտեղի փոփոխականները կարա տեսնի ու դրանից վեր է։ Թե դու որտեղ կկանչես, դա արդեն բայց ֆունկցիային ծննդավայր կարա հանդիսանա Գուրգեն ջան, մենակ ֆունկցիան կամ գլոբալ փոփոխականների տիրույթը։ Գլոբալ տիրույթը որն է, Վալեր ջան, էսի գլոբալ տիրույթ է, երբ որ ես պրոստը կոդը բացել եմ ու հենց առաջի մակարդակում գրել եմ function b։ Ուրեմն Վալեր ջան, դու կարաս կամ ստեղ ֆունկցիա հայտարարես, ֆունկցիա ստեղծես։
ու համարես, որ ինքը անհատական ֆունկցիա է։ Կամ եթե ուզում ես, որ այդ ֆունկցիան պատկանի մեկ այլ ֆունկցիայի ներսում, այսինքն կամ ուրիշ տեղ լինի, մենակ ֆունկցիան կարա ֆունկցիային պահի։ Հա, այս if-ի մեջ, հա, օքեյ, եթե ես գրեմ վալրջան if true, օրինակ եմ ասում։ Դիք ջան, եթե այստեղ գրես let x-ը հավասար է 8, օքեյ, ախպերս, այս x-ը համակարգի նշաններից դուրս հասանելի չի։ Բայց ֆունկցիա բառի հետ խաղ մի արեք, ախպերս, ֆունկցիա an, այս տուֆտա համակարգի նշանները կյանքում ֆունկցիային չեն կարա բռնեն պահեն։ Ֆունկցիային կարա պահի մենակ ֆունկցիա բառը։ Okay, կոպիտ եմ ասում ախպեր, բայց պիտոգում ֆունկցիան իր տեսակը կարա մենակ իր տեսակին սահմանափակի, հա, որտեվ ոնց որ տենց էլի։ Ահա։ Հիմա ժողովուրդ ջան, այս մասը չենք մոռանում, որտեվ խնդիրների 99%-ը որ գնում, խճճվում, լրվում մնում են, հարցազրույցի մի հատ բոմբ հարց է, էսի, կարաս դուբոյ լեզ հարցը 10 ու քաշպես հրաղ, ինքը իրան կկործանի արդեն։ Հա? Մի հատ փոջր խճճով խնդիր տվեցի ֆունկցիայի մեջով եւ այլն, ու կխճճվի։ Որպեսի դուք երբևիցե ու կյանքում չխեղճանաք, եկեք մի հատ նայենք այս օրինակը, որ full այս ամեն ինչը հասկանանք։ Function an return անում, ուրեմն ստեղծել է վալրջան իր մեջ function b, այս function b-ն էլ Գուրգեն ջան իր հերթին ստեղծել է function c։ Իրար մեջ 3 հատ ֆունկցիա։ Ուրեմն, հեսա կասել։ Ուրեմն ֆունկցիա b-ն դիք ջան return անում ֆունկցիա c-ին։ Չէ, բայց return-ը չէ։ Չեմ կանչում գրի։ Չէ, ես չեմ կանչում, ես հենց ոնց որ սլեսարին որ փոխանցում էր սլեսարին կանչած չէ, ոնց որ սլեսարին կանչած, ոսկի բարգարկել միացածը չի էլի զամը, դες պետք է դա ասնի տեղ, չէ։ Չէի ցանը ինչ որ return-ը դու ես ֆունկցիա եմ return անում։ Հա։ Ես ֆունկցիայի կոդն եմ return անում, Գուրգեն ջան։ Ֆունկցիայի կոդը իր պատմությունով հանդերձ։ Հա, իր այդ որտեղա ծնվել ու դու ցայք եւ այլ։ Իր պատմությունով հանդերձ ուղարկում եմ արտագնա աշխատանքի։ Անել return անում բե։ Վալեր ջան, հիմի նայ, որ ես գրեմ այստեղ console log։ On B-ն, նայ, արի դրսից գամ։ An կարա վերադարձնի ֆունկցիա B-ին։ Հա։ Գիտես ինչի։ Որտեղ ai մեջ ֆունկցիա B-ն է մենակ հայտարարված։ An C-ին չի տենում։ An C-ին չի ճանաչում։ Որտեղ B-ի ձագներն է, հա։ Ուրեմն ֆունկցիա B-ի մեջ, Վալեր ջան, հայտարարված էր մենակ ֆունկցիա C-ն։ Այսինքն B-ն միակ բանը որ կարող անի, վերադարձնի ֆունկցիա C-ին։ Այսինքն, հա, ստերից դուրս կար սաղը գլխավորը an։ Իհարկե, որպես այդպեսին հա, բայց նայ գլխավոր լինելով հանդերձ, Վալեր ջան։ Ինքը C-ին չի տենում։ C-ին չի տենում։ Գիտես ոնց որ ինչ լինի, փակ պակետով իրար բան են փոխանցում։ Չէ, բերում եթե ինքը C-ին չի տեսնի, բայց ինքը C-ի հետ անմիջական կապ ունի B-ի միջոցով։ Եթե B-ն հանել անչ կանչի B-ին, C-ը տեցեք կմնա։ Հա, C-ը տեցեք եթե կորի։ Մեջնի ծանալավ բրինա։ Համ վերևի այնատերը։ C-ն ծանոթ քարն է B-ին այն ճանաչելու համար։ Հա, այդ իմաստով հա, ամենալավ տեղում է դա գտնվում։ Ինչով Վալեր ջան։ C-ն ծանոթ քարն է B-ին այն ճանաչելու։ C-ն այ մասին գիտի։ Այն մասին գիտեք, բայց ծանոթ B-ի միջոցով։ Հակառակը նայ։ Ան, նայ, վերևից ներքև չեն տենում։ Չէ՞։ Ներքևից վերև տենում են։ Այսինքն C-ն կարա զանգի այն։ C-ն կարա զանգի B-ին։ B-ն կարա զանգի մենակ այն։ Հա։ Չէ՞, դու B-ն C-ին է կարա կանչես Ան դեպքում։ գլոբալը C-ն տագնա։ Նայ, լավ, սենց ասեմ, C-ի ներսից, C-ի համակարգի նշանների ներսից, ժողովուրդ ջան, մենակ կարամ կանչեմ բանը, B-ն եւ an։ B-ի մեջից, B-ն մի քիչ լավ տեղ է, ճիշտ է գտնվում։ B-ի մեջից համ C-ն կարաս կանչես, Վալեր ջան, համ an։ Ai մեջից կարաս մենակ B-ն կանչես։ Մի ինչա կատարվում։ Ուրեմն տիպի անելն են չի որ վատտեղ, այց բեն ai սկոպկից դուս էշ բանի։ Դե չերեսով բանով հա, դա իրտոքում հա։ Ժողովուրդ մի քիչ խառը կա, էլի, բայց լավ է, էլի։ Այ մի այդ նույնն է, ոնց որ պապը ասում է, պապը, տղեն ու թորը։
Ամին այ ինչա կատարում։ Ուրեմն հերը ասելա տաղուշ չծեծես, պապ ջան, որ բան պետք է լի, կասես ես կծեծեմ։ Ամի որ պապը ախպեր ուզում է թորանը տենա, որ ասում է երախուտ կբերես, սիրեմ կտամ հետ կտամ ես։ Ամին այ ինչա կատարում, մինչև բեն այս պապը հորը չասի, թորաներեսը չի տենա։ Շատ դաժան բան է, բայց այս անել ժողովուրդ, քանի որ հանդիսանում է բեի հերը, չէ՞, պապ հալով բեի հերն էլա, չէ՞ ինքն է կարա իր երախուն տա, բանը, ուրիշի, օրինակ գավոր, հա, Okay, հիմա ինչա դուրս գալիս։ Վալերջան, ցեն ունի դոստուպ բոլոր փոփոխականներին։ Իհարկե, ինքը հանդիսանում է ժառանգորդ եւ այ եւ բեի։ Այսինքն, եթե ան Գուրգեն ջան ունի 3000 դրամ, պապը, այդ որ ֆունկցիայի մեջը ստոպիկը սահմանափակում։ Դու այն մեջ ինչ հայտարարեցիր, ինքը կոպիտացած գլոբալ է ելնելու։ Այ ներսում այո։ Այն ներսում ինչ հայտարարեցիր, C-ի համար գլոբալ ալնելու։ Որ դուսն է հայտարարեց, էլի ցեն տենալու է։ Թե այս ստոպիկը փակելու է։ Հենց օրինակ այս դու հայտարարես, դուսը վերևը մի հատ է հայտարարել ինչ-որ բանը հավասարական կողմ հավասար 5-ի, որ C-ի մեջը կարող բանանես, այդ արժեքը տաս։ G-ին հավասար, C-ի մեջը բան Այլ փոքրատարներ եմ։ Ուրեմն ջոգել եմ օրինակ տարինակից վերջնական բացատրեմ։ Ինքերի տենալու է։ Բոլոր։ Չէ, դիգես հասը, բայց այդ սկոպկեկը իրոք քիչ են պահում։ Որ սկոպկեկը։ Ֆունկցիայի միջից ֆունկցիան որ ֆունկցիայի քիչ է սահմանափակում, որ տենա կամ չտենա։ Չի կարա, ինչի սահմանափակի Գուրգեն ջան։ Դու պապը տղեն թորը։ Ախպեր թորը ինչի չպետք է կարողանաս այս աշխարհը տենա։ Իֆի մեջը որ հայտարարում ես ինչ-որ բան, փոփոխական, ապիշի փոփոխական է ֆունկցիա։ Վերևինը չի կարա տենա ներս։ Հա։ Ներսինը խո կարա վերևը տենա։ Բա всё, բրծավ կենա։ C-ի համար բեն դուրսա։ C-ի մեջը որ հայտարարես, դուսը չի։ Չի։ Բաշում ապիշի լրիվ նույնն է։ Ժողովուրդ ուրեմն մի քիչ ավելի ունի բույսը։ Ժողովուրդ ուրեմն այս փոփոխականների տեսանելիության տիրույթներ եւ այլն միշտ կանոնը նույնն է։ Միշտ վերևինը չի տենում խորությունները, բայց խորությունները տենում են վերև։ Չշփոթեք, ուրեմն C-ն ամենահաջող դիրքում է իրականում գտնվում, որտեղ C-ն համ հասանելիություն ունի գլոբալ փոփոխականին, կոնսոլ լոգ G, հերթով գրում եմ։ Հա, կոնսոլ լոգ G։ Գրում եմ մենակ նրանք, որոնց դոստուպ ունեն։ Կոնսոլ լոգ G, մի հատ է ուրեմն let A, let B, եկեք փոքրատարերով, հա, ամեն ֆունկցիայի ներսինը փոքրատարով գրեմ, հա։ Լայկաները գրում եմ let C-ն հավասար է օրինակ 6։ C-ի, այս let C-ին մենակ C-ն ունի։ Հերը ոնց կար ախպեր, մի հերը տղու ջերբերը ոչի մտ։ C-ի մեջ չի հայտարարված Գուրգեն ջան, всё, բարձավ կենա։ Կարա հերը տղուն կանչի, բայց ջերբերը ոչի բան չի, մեծ մարդավ չի, ասի ատրա ջան, ջերբերը։ Okay։ Համին այ, ուրեմն C-ն ամենալավ դիրքում գտնվելով հանդերձ ունի հնարավորություն դեպի Դուբայ G A չէ, հալը փոքրատառա ներուց։ Էլ գրում եմ ինքը փոխում է։ A B ու C, դե C-ն է իրանն այլ։ Չէ՞։ Ահա, այսքանին դոստուպ ունի։ Այս խեղճ B-ս ժողովուրդ ջան, B-ի մեջ եթե կոնսոլ գրելու լինի, այն, G-ին, այն ու B-ին ունի, C-ին չունի։ Դες գնալով պակասում է։ Ֆունկցիա an ունի մենակ ժողովուրդ ջան, գլոբալ փոփոխականին ու իրանին։ Գլոբալն է մենակ ունի մի հատ այդ կան։ Տեսա։ Բա, տենում ես լագոտը ոնց դզվա։ Դե տենց է, չէ՞ ժողովուրդ ջան, բախել ոնց կարաս դու սերունդներիդ ես դու ժառանգություն թողելու միտքը հենց այդ է, չէ՞ որ սերունդներիդ համար ես թողում են։ Հա։ Տեսակ ինչ հետաքրքիր բան ստացվեց, ժողովուրդ։ Ուրեմն, հիմա Վալեր ջան, երբ որ ես էսի կանչեմ, Տիկոն հմինձ ասի թեսի ես որ ֆունկցիան եմ կանչում ախպեր։ Իտոգում էլի։ Իտոգում։ Ռեսիան կանչում չի կորցրել։ Որ ֆունկցիան եմ կանչում։
Ան կանչել եմ, որ ֆունկցիան է կատարվում, ախպեր, լավ հարցս ցես տամ։ Որ ֆունկցիան է կատարվում, իտոգում, ի վերջոյ։ J-ի հետ գործ չկա։ որ կանչում է լոգին տվյալն է J-ի հետ մենք գործ։ Վեյք ոնց է լոգը։ Վեյք ոնց է լոգը։ Բեն։ Որտե՞ղ Ան երբ որ կանչում ես, այս return-ներ արած բն։ Բն հələ փակ է, կանչած չի։ Վեյք է դեպերացում։ Այո, բն որ կանչեմ, Տիկ ջան, ոնց կանչեմ, նայեք ժողովուրդ, Վալեր ջան, ջոգում ես իրար մեջ իզոլացված բոմբերը։ Դեմից ան ես կանչում, Տիկ, տալիս է քեզի B անունով բոմբը, Վալեր ջան։ B-ն որ պայթացնեմ, տեսա՞ր էլի կլոր փակագծեր դրի։ B-ն է կարամ կանչեմ, B-ն ինչ էր անում, return էր անում C-ն, չէ՞, Գուրգեն ջան, ահա։ Բայց C-ն էլ է, Վալեր ջան, ռում, հələ պայթած չի։ Մի հատ էլ որ կանչեմ, նոր C-ն։ Ամեն կանչը return արեց հաջորդ, խորանալով գնաց։ Ժողովուրդ ոնց որ գիտես ինչ եղավ, կանչեցի տղուս, ասի թորանս կանչի։ Հա? Տղես գնաց թորանը կանչեց, թորանն է վերջում, ասինք դե կատարվի ախպեր, չգիտեմ, կայնի դաթորին արտասանի օրինակ է համար։ Այսինքն տես 3 հատ խորություն կար, 3 անգամ ես փակագծեր բան արեցի, որ կանչեմ վերջը հասնեմ է դրան։ Տիկ ջան, հիմի քանի որ այս C-ին, որ ասում ես ախպեր, հələ ասա ովքեր են քո ապու պապերը, ախպեր ինքը որ իրան դուրսն են, նայ, դուրսը, Վալեր ջան, նայ, դուրսը, հենց ումի դուրսն է ինքը, C-ն։ C-ին դուրսը հարցնում են, ասա ովքեր են քո ապու պապերը։ Գուրգեն ջան, երբ որ դուսն են հարցնում, այդ չի նշանակում Գերդաստանը մոռացել։ Սաղին դոստուպ ուներ ինքը, հիշում է Վալեր ջան, հիշում է Սաղին։ Որցավ գնացավ չկար, սենց փոքուշ բանել է թե ինքս։ Ահա, ամենավերջինը նայ մի քանի հատ փոփոխական։ Էսի են վերջի undefined-ը, էսի արդեն տես, էսի կոնսոլոգից պետք է հանեմ դուս։ Որտեղ C ֆունկցիան, Վալեր, ինչի undefined տվեց։ Որտեղ C ֆունկցիան ոչ մի բան return չի անում։ Հա? Ինտերեսնի է, չէ՞։ Լավնի, չէ՞։ Էսի ամենահավես ու հետաքրքիր թեմաներից մեկն է, ժողովուրդ։ Սրանով չեմ տանջի, որտեղ սրա վրա պետք է խորանամ, հա, մի քիչ ես կոնցիլներ կլուծեմ ավելի ժիվոյ, ավելի ռեալ, հետո նոր ես ցեզի կտամ։ Ես անպատանային դառնում եմ։ Հա? Շատ Դա։ Դեսի իրականում տեսեք, ինչքան մանր նյուանսներ կա, էլի նեշի մի դեպքա, որ ասես լավ, if եթե 10-ից մեծա կամ 10-ից փոքր։ Նյուանսներ կա, որ տղեկ 10 հատ լուծում կար ասես մտածես նույն խնդրի։ Դիտողում զուտ պետք է ծանրակշիռ անենք, դրանք որ մեկն արժի դիտողում է, հա? Հա տենց, օքեյ, ժողովուրդ ջան։